մարդ, ով որ հանդիպում է Աստծո հետ եւ որոշում է ապրել Աստծո հետ իր կյանքի ընթացքը, նա դառնում է Աստծո ընտանիքի մասնիկը։ Եթե այսօր մենք չվերցնենք պատասխանատվություն Աստծո ընտանիքի գաղափարը բերել մեր ընտանիքների մեջ եւ փոխադարձ եւ պատասխանատվություն վերցնել, շատ-շատ կվնասվեն մեր փոխհարաբերությունները։ Մենք ինչպես Աստծո ընտանիքի անդամներ, մենք նախատեսված չէ, որ մենք մենակ սպառողներ լինենք, այլ նախատեսված է, որ մենք տունը շինող լինենք, Աստծո գործը զարգացնող լինենք։ Ամեն այն ընտանիքը, որտեղ չկա միաբան, աղոտ, որտեղ իրար հետ միասին չեն ճաշում, որտեղ իրար հետ միասին գործերի մասին չեն խորհում, գիտեք, դա այդ ընտանիքը կարիք ունի զորացմանը։ Կիրակի օրը մենք իրար հետ միասին հավաքվում ենք, սա այն պահն է, որ Հիսուսը գալիս է, որպեսզի խոսի մեր միջոցով, փառաբանության միջոցով, խոսքի ծառայության միջոցով, Տիրոջ հոգին ինքը այստեղ է։ Տունը, ընտանիքը, նրանով է ուժեղ, որ այնտեղ կա ընկերություն, որ ընկերություն կա այնտեղ, հարաբերություն կա, մեկը մյուսին սիրում է, մեկը մյուսին հարգում է, մեկը մյուսի համար թիկուն կա, մեկը մյուսին օգնություն է հասնում, ամեն, մեկը մյուսի կարիքի մասին տեղյակ է, ամեն։ Հալելույա, սիրելի Աստծո ժողովուրդ, ողջունում ենք բոլորիդ Հիսուսի զորավոր անունով, Փառք Աստծուն այս հրաշալի օրվա համար, ամեն, ուրախ ես, որ եկել ես Տիրոջ տունը։ Գիտեք, Դավիթ թագավորը սաղմոսների մեջ ասում է, երբ որ ինձ ասեցին գնանք Տիրոջ տունը փարաբանելու, ասում է, մեծ ուրախություն իջավ ինձ վրա, որովհետև ինձ համար մեծ ուրախություն է բոլոր քույրերի, եղբայրների հետ գնալ Տիրոջ տունը ու Տիրոջը փարաբանել, ամեն, այնպես որ թեքվի քո կողքին Տիրոջ, մի ջերմ ողջույն նվիրի, մի ջերմ ժպիտ նվիրի, չվախենաս, որ ատամներդ մի գուցե լավ վիճակում չեն, բայց ժպտա, ժպիտը շատ զորավոր զենք է, ամեն, Տերը օրհնի իրական, Տիրոջ օրհնությունը բոլորիս հետ է։ Գիտեք ինչի է նմանեցնում Սաղմոսեր գուն, երբ որ Աստծո ժողովուրդը միասին մեկտեղ է հավաքվում, նմանեցնում է 133 Սաղմոսում այս խոսքերին, ասում է, տեսեք ինչքան բարի և ինչքան ցանկալի է, որ եղբայրքը իրար հետ մեկտեղ բնակվեն, այն ազնիվ յուղի պես է գլխի վրա, որ թափվում է մորուքի, այսինքն Ահարոնի մորուքի վրա, եւ իջնում է մինչև նրա հանդերձների ծայրերը, Հերմոնի շաղի պես է, որ վայր է գալիս Սիոն սարի վրա, որտեղ Տերը այնտեղ պատրաստեց օրհնություն եւ կյանք մինչև հավիտյան։ Երբ որ Աստծո ընտանիքը հավաքվում է միասին մեկտեղ Հիսուսի շուրջը, նրան փառաբանելու, այս ամբողջ նկարագիրը սկսում է ակտիվանալ, դա սկսում է թափվել Աստծո փառքը, ներկայությունը, յուղը, ուրախությունը, ասես ամեն մեկից պարուրում է։ Գիտեք, մեծագույն ուրախություն է, երբ որ Աստծո ընտանիքը մեկտեղ է հավաքվում, ում համար առաջին այդ ուրախությունը, մեր երկնային հոր համար, եւ երկրորդ ում համար այդ մեծ ուրախությունը, նաեւ մեզ համար, որովհետեւ Տերը մեզ մասնակից է դարձրել իր ընտանիքին ու իր ուրախության։ Եկեք բարձրացնենք մեր ձեռքերը ու աղոթենք Տիրոջը։ Տեր Հիսուս, մենք շնորհակալ ենք, որ մեզ այս պատվին ես արժանացրել, որ մենք միասին մեկտեղ հավաքվենք, ինչպես ընտանիք քեզ փառաբանելու, քեզ գովաբանելու։ Շնորհակալ ենք, որ մենք մեկ հայր ունենք, մենք մարմնի անդամներ ենք եւ Քրիստոս քո մարմնի մեջ ենք, ու շնորհակալ ենք, որ այսօր մենք ինչպես ընտանիք հավաքված ենք քո շուրջը, որ փառաբանենք ու մեծարենք քեզ, թող քո ներկայությունը, թող քո յուղը, զորությունը, կարողությունը անձրևպես թափվի ամեն մեկի սրտի վրա, թափի ամեն մեկի մտքի ու կյանքի վրա, Հիսուսի անունով, որ քո ժողովքը լցվի մարդկանցով, փրկվածներով, ընտանիքներով, ամենուրեք, Հիսուս, թող քո փառքը երևացող դառնա, մենք օրհնում ենք ու փառաբանում ենք քեզ, ինչպես քո խոսքեր ասում են, որ դու այնտեղ, հենց այդ բնակության վայրերում, որտեղ հավաքվում են քո ժողովուրդ ինչպես ընտանիք, դու պատրաստում ես օրհնություն, կյանք, որ դա հավիտենական նշանակությամբ ակտիվանա եւ ազատագրվի, թող այսօր մեր փառաբանությունը ու գովաբանությունը ակտիվացնի ամեն բան, ինչ որ դու ուզում ես այստեղ երկրի վրա մեր մեջ ու մեր միջոցով ակտիվացնելու, սիրում ենք քեզ ու օրհնում ենք քեզ, ու մեր սրտի գողությունն ու փառաբանությունը բարձրացնում ենք դեպի քեզ, Հիսուսի անունով, եկեք բարձր բացականչենք, հալելույա, ու փառաբանենք մեր Աստծուն, ամեն եւ ամեն։
որովհետև գիտենք ինձ հետ ես Տեր Իսուս, գիտենք որ ինձ հետ ես դու այստեղ, ամեն բան կարող ես Տեր գիտեն, Իսուս կեզ անով ամեն բան, Տեր ես կարող ես զորացնով ինձ Քրիստոս, Հիսուսին, ես հավատում եմ, որ նա իմ կյանքում իրական է, ես հավատում եմ, որ նա գերբնական ու զորավոր է, ես հավատում եմ, որ նա այսօր շարունակում է հրաշքներ գործել, ասա ես հավատում եմ, եւ ես հրաժարվում եմ վախից եւ անհանգստությունից, հավատա, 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 դուրան, հավատա, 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 դուրան, Հասանք մեր Աստծուն, մեկ ձայնով նոր երգենք բարձրացնելու Տիրոջը, հաս հալելույա, հալելույա, մեծ արելու ենք նրան, հալելույա, ամեն, մեր արքա, պարքեզ հալելույա, մեր արքա,
Հարաբան երկենք եմ, Հարաբան եմ, Հորյան եմ, Գովերք եմ, Մեր աստուն, Նոր երկենք եմ, Նոր երկենք ես, Մեր արկա, Հարկեզ ալելույա, Մեր արկա, Մեծ արված, Մեծ արված, Yeah.
Այո, ձեր մոտ շատ հրաշալի է ստացվում։ Եվս մեկ անգամ որ Տերը ներկայ է, նա մեր փրկիչն է, մեր բժիշկն է, մեզ ազատողն է, ամեն, ամեն անգամ, որ դու երգում ես, բացվի այդ երգելու ժամանակ, որովհետև իրականում, ինչքան դու ասում ես, այս բաները, այնքան քո սիրտը հալվում է իր իրականության մեջ։ Ուզում եմ այս կարիքների համար աղոթենք, այդ ողնաշարի ճողվածքից բժշկվելու համար խնդրում են, նյարդային բորբոքվածության համար խնդրում են, որ ապաքինում գա, խաղամոլությունից ազատագրվելու համար, ընտանիքի փրկության ու ազատագրության համար են խնդրում, փոխհարաբերությունների բժշկության համար։ Գիտեք, այս բոլոր բաները մենք տեսնում ենք, որ իրականում սաղ դիվական բաներ ունեն իրանց ներսում, վիրավորանքներ, չներումներ, խնդիրներ կան, որ մարդիկ երբ որ իրական մասով առաջ բերում են, ինչ որ մի բան սկսում ազատագրվել, չներումից անգամ ազատագրվելու համար են խնդրում։ Եկեք գիտեք, խնդրենք Աստծո միջամտությունը։ Գիտեք, եթե այսօր հլնես մի 100 տուն մանգաս, դու կհանդիպես իրականում ավելի շատ վիրավորված պրոբլեմի, քան ինչ որ մի հիվանդի։ 100 ընտանիք մանարի կտեսնես, որ ավելի շատ վիրավորված չներման հիասթափության ատելության մեջ են, քան թե որևիցե մի ինչ-որ ցավի հիվանդության խնդրի մեջ։ Դրա համար եկեք աղոթենք, որ Աստծո միջամտությունը այցելի է այս ընտանիքներ, այցելի է տներ, այցելի է մարդկանց, ովքեր այս կարիքների այս բժշկության կարիք ունեն։ Մարդիկ կան իրանց մեջ պարփակված են ու իրանց աշխարհ են ստեղծում, հետո այդ աշխարհի ձեռքը կրակն են ընկնում ու այդ իրանց համար վնասաբերադարձ։ Եկեք աղոթենք, որ Աստծո օգնությունը արձակվի այդ մարդկանց համար։ Օ Սուրբ Աստված, մենք մեր ձայնը բարձրացնում ենք այս բոլոր մարդկանց համար, ովքեր կարիքների մեջ են, գիտակցելով են փաստը, որ հայր երկնային դու աղոթքը գործացում ես օգնություն հասցնելու, օգնություն ակտիվացնելու մարդկանց համար։ Մենք բարձրացնում ենք այս ընտանիքները, որտեղ այս խնդիրները կան։ Մենք բարձրացնում ենք անգամայն բոլոր ընտանիքները, որոնց մասին տեղեկություն չկա այսօր այս աղոթքի ժամանակ աղոթելու համար, բայց մենք գիտենք, որ այդպես մարդիկ կան, որոնք օգնության ու միջամտության կարիք ունեն։ Մենք այսօր ազատագրում ենք, որ քո երկնային միջամտությունը այցելության գայթ տները, Տեր, քո խոսքը ասում է, որ ամեն մեկը պետք է ասի օրհնյալա Տիրոջ աննով եկող իր տան մեջ, իր իրավիճակի մեջ, ու մենք այսօր ասում ենք, օրհնյալ ես դու, որ գալիս ես մեր հանգամանքների մեջ, որպեսզի բժշկություն բերես, փրկություն բերես, վերականգնում բերես, հաշտություն բերես, ներում բերես, ազատագրություն բերես։ Մենք ասում ենք քեզ, օրհնյալ ես դու, որ գալիս ես այս մարդկանց տների մեջ, օրհնյալ ես դու, որ գալիս ես այս մարդկանց կյանքների մեջ, օրհնյալ ես դու, որ այցելում ես հայր երկնային այն ամեն մարդկանց, որ խաղամոլությունների մեջ են, հարբեցողությունների մեջ են, միգուցե չարընկերակցությունների մեջ են, միգուցե դիվական հսկողությունների մեջ են, միգուցե սխալ ցանկությունների մեջ են, որտեղ իրականում բռնվել են ու կողոպտվում են։ Մենք ազատագրում ենք քո օգնությունը, քո միջամտությունը, որ այդ ամեն երևույթները հեռանան եւ այդ ամեն երևույթների մեջ փրկություն բարձրանա, որ այդ մարդիկ ոչ միայն փրկվեն այդ ամենից, այլ տնկվեն քո տան մեջ, հաստատվեն, բարձրանան ու կյանք ունենան։ Մենք այսօր հակառակվում ենք այդ ամեն կողոպուտներին, այդ ամեն գողություններին ու այդ ամեն ազդեցություններին, որ եկել են
ընտանիքները կողոպտելու, կործանելու, սպանելու։ Մենք կանչում ենք քո միջամտությունը, ով Աստված իմ, քո խոսք ասում է, որ դու կյանք ես տալու, առավելին ես տալի, թող քո միջամտությունը գա այդ տների մեջ, թող քո օգնությունը գա այդ տների մեջ, թող քո զորությունը գա այդ տների մեջ, թող քո շնորհքը, որ փրկարար է իր բնույթով, թափանցի այդ տների մեջ եւ այդ տները ազատագրության մեջ բերի, կյանքի մեջ բերի, մահվանից դեպի կյանք փոխադրվի։ Այն ամեն մարդիկ, որ իրանց վիրավորանքների, իրանց պրոբլեմների մեջ նստած են, որ փրկություն գա, որ նրանք կողոպտված չմնան հայր երկնային, նրանք դառնան իրանց շրջանապարներից եւ ապրեն, որ նրանք չմնան իրանց բերդերի մեջ, այլ դուս գան այդ բերդերից։ Մենք ազատագրում ենք օգնությունը եւ շնորհակալություն ենք հայտնում հայր քո օգնության համար, որ դու երբեք հետ չես պահում քո պարզած ձեռքը, եթե քո ձեռքը պարզվածը փրկելու համար, ով կարա ետ դարձնի, թող այդ օգնությունը դիպչես մարդկանց, թող այդ օգնությունը դիպչես ընտանիքներին, թող այդ օգնությունը դիպչի ամեն քո զավակներին, որ թթված նստած են իրանց տեղերում, իրանց խնդիրների մեջ, իրանց իրավիճակների մեջ, բայց ելք չեն տեսնում, այնինչ դու ես ելքը իրանց համար այդ իրավիճակների միջից։ Մենք կանչում ենք օգնություն յուրաքանչյուրի համար Հիսուսյանով, եւ թող ամեն խորհուրդները, ամեն մտքերը, ամեն իրավիճակները, ամեն գաղափարները, որոնք գորոզանում են Տիրոջ գիտության դեմ, խոնարհվեն, խոնարհվեն, խոնարհվեն քո ոտքերի տակ Հիսուսի զորավոր անունով։ Եվ բոլորս ասեցինք ամեն, այո, այո։ Եկեք ծափարենք նրան, որ օրհնյալ է, իր ներկայությունը մեր տների մեջ օրհնյալ է։ Բարձր ծափարենք Տիրոջը, ու կարող եք նստել Տիրոջ ներկայության մեջ։ Շատ շնորհակալություն փառաբանողներին, հրաշալի է Տիրոջը փառաբանել ձեր հետ միասին։ Հալելույա, մենք իրականում մեծ ուրախություն ունենք, երբ որ հավաքվում ենք իրար հետ ու փառաբանում ենք։ Այստեղ կա նաև շնորհակալություն, որ շնորհակալություն Տիրոջը իր հրաշագործ զորության համար բաժանման եզրին հասած ընտանիքը աղոթքի շնորի վերականգնվել է։ Սա վկայություն է մեզ համար, որ մենք հասկանանք, որ Աստված հետաքրքրված չի բաժանություններով, Աստված հետաքրքրված է միաբանություններով, վերականգնումներով, այնպես որ եկեք մենք իրականում կանգնենք ամեն մի ընտանիքի համար, կանգնենք, որովհետև գիտեք, մենք մի հատ թշնամի ունենք, եթե այստեղ ամեն մեկիդ վերցնենք, ամեն մեկիդ վերցնենք, գիտեք, դուք բոլորդ մենակ մի հատ թշնամի ունենք, ու այդ թշնամին այստեղ չի, մարդկանց դեմքում չի, այդ շնամին մենակ մեկնա, դա սատանանա, որ գողա, որ սուտասանա, սթության հայրա, ունա միշտ կարզը գողանալու, կողոպտելու, սպանելու։ Էնպես որ քո նետերը ոչ թե կուղես մարդկանց դեմ, ուղի միշտ թշնամու դեմ, որ լրացնես նրա ձայնը քո տան մեջ, քո մտքի մեջ, քո սրտի մեջ, քո ընթացքի մեջ, ամեն, որտեղ ինքը շատ ռեալ գող է իրականում։ Գիտեք, գողը որտեղ է գալիս, գողը գալիս այնտեղ, որտեղ ինչ որ բան կա գողանալու։ Եթե դու կյանք ունես, համոզված եղի, որ գողը գալու է, կյանքդ գողանա, ու դու պետք է խորագետ լնես, որ կարողանաս սաստես, հակառակվես, հակազդես Հիսուսի անունով։ Հալելույա։ Կարաս բարձր ասես, օրհնյալ ես դու Տեր, որ գալիս ես իմ տան մեջ, որ գալիս ես իմ կյանքի մեջ, ամեն ժամանակ, ամեն իրավիճակի մեջ Հիսուսի անունով։ Հալելույա։ Գիտեք, երբ որ մենք ինչպես եկեղեցի, ինչպես ընտանիք ենք, ընտանիքում ամենաուժեղ բաներից մեկը գիտեք որն է, որ ես ու դու հասկանում ենք ընտանիքի գործը, հասկանում ենք ընտանիքի ծրագիրը, հասկանում ենք ընտանիքի նպատակը։ Երբ որ մենք ընտանիքի մեջ ենք, բայց ամեն մեկս մեր համար ապրում ենք, դա ընտանիքի անդամներին տխրեցնում է։ Երբ որ մարդիկ ընտանիքի մեջ են, բայց ամեն մեկ իր գլխի տերն է, այդքան էլ լավ ընտանիքի կարուս չի։ Ընտանիքի գեղեցկությունը կայանում է նրանում, որ մեկը մյուսի հետ հաղորդակցման մեջ են մեկ, մեկը մյուսի համար կանգնած են երկու, եւ մեկը մյուսին օգնում են երեք, եւ մեկը մյուսին պաշտպանում են չորս, եւ սենց մի հատ մեծ ցուցակ կարամ թվարկեմ, որովհետեւ այդ ընտանիքը, հիմա պատկերացեք, մարդը ինքն ունի կառուցվածք, այս կառուցվածքի մեջ բոլոր անդամները իրար հետ համագործակցության մեջ են։ Եթե ճկուտ ասի, ես չեմ ուզում ես անդամի մեջ լինեմ, գիտեք ինչ պետք է լինի, իրանց տեղից կտրում են ու շպրտում են, ինքը իր գլխուց չի կարա երկար ապրի, որովհետև շատ շուտ ցամաքելու է, թեկուզ ինչ-որ ժամանակ կենթանի մնա։ Դուք պետք է մի բան իմանաք, երբ որ ընտանիքը միասնական է դառնում նպատակի հարցով, ծրագրերի հարցով, մեկ մյուսի համար կանգնելու հարցով, մարդկանց փրկության մեջ բերելու հարցով, ինչ-որ մեկին աղոթք անելու համար, ինչ-որ մեկին բժշկելու համար, սա մեծագույն օրհնություն է դառնում։ Գիտեք, երբ որ օրինակ մեկը փրկվում
ու այդ փրկությունով ամբողջ ընտանիքը ուրախանում է, երբ որ մեկը կորում է, ամբողջ ընտանիքը տխրում է։ Մենք հասկանում ենք, որ ինչքան միասնականություն ուժեղ է լինում, այնքան ազդեցությունը շատ ուժեղ է լինում։ Հասկանալի է, որովհետև խոսքը ասում է՝ գյուղ կանգնի, գերան կկոտրի։ Գերանի այդ խորթը, այդ խորթապատկերը հասկանում ենք, որ ինչ որ մի լույս, ինչ որ մի դժվարություն, ինչ որ մի խնդիր, մենք կարան կոտրենք, երբ որ մենք միաբանվում ենք։ Գիտեք, երբ որ միաբանություն կա, միաբանության մեջ զորություն կա։ Ուզում եմ ձեզ հետ կիսվեմ զոհաբերության մասին, ուզում խոսամ այն բանի մասին, որ դու տիրոջ հետ լինես անգամ զոհաբերության ժամանակ, լավ, երբ որ դու զոհաբերություն ես անում, ոչ թե քո շահերից դրթված զոհաբերես, այլ տիրոջ նպատակներից դրթված զոհաբերես, որտեվ սրա մեջ տարբերություն կա։ Դու կարաս 10-անոր 10 քո շահերից դրթված, որ քեզ համար լավ լինի, բայց դու կարաս 10-անոր 10, որտեվ հասկանում ես տիրոջ նպատակը, սա տարբեր է։ Երբ որ մենք տիրոջ նպատակից դրթված ենք ինչ-որ բաներ անում, այն ժամանակ մենք հասունանում ենք։ Բայց երբ որ տիրոջ նպատակից չենք դրթված նույն սկզբունքները գործածում, մենք չենք հասունանում։ Բայց մեզ համար մեկա գործում է սկզբունքները, ստե տարբերություն կա։ Երբ որ մենք նայում ենք Աստվածաշնչի մեջ, մենք տեսնում ենք, որ նույն միտքը, որ Աստվածաշնչի մեջ հայտնաբերում ես, որ Տերը ասում է, որ տիրոջ օրհնությունը հարստացնում է, մեկ էլ տեսնում ես, մեկ ուրիշտեղ նույն Տերը ասում է, որ քո այդ մտքից հրաժարվի հարստանալու, որտեղ ինքը թռչունի պես թևեր կարին, քեզանից կփախնի։ Այսինքն հարստանալը նպատակ մի վերցրա քեզ համար, քո համար արդեն իսկ նպատակ կա, նպատակը աստուն ճանաչելն է, նպատակը այս աշխարհում շատ փողեր ունենալը չի, նպատակը իրան ճանաչելն է, այդ դեպքում փողերը քո համար ծառաներ կլինեն, բայց երբ որ նպատակը շատ փողեր ունենալն է դառնում, դու գերի ես դառնում քո փողերի, դու արդեն չես տիրապետում նրանց վրա, նրանք են սկսում քեզ տիրապետել, սա տարբերություն է, ու պատկերացեք օրերից մի օր Աստված ինքը պատվերա տալի, անցած կիրակերել մենք լսեցինք, ճիշտ է, 10-անորդի մասին լսեցինք, մենք հաճախակի, որ լսում ենք 10-անորդ, մենք մի կողմի մասին ենք ավելի շատ կենտրոնանում, որ Տեր ասում է, ձեր 10-անորդները բերեք Աստծո տունը, որ իմ տան մեջ պաշար լինի, ես սրանով ինձ փորձեք, որովհետև Մաղաքյա 3-րդ գլխում այդպես գրված է, թե արդյոք չեմ բանա երկնքի տոհաները եւ ձեզ օրհնությունները թափեմ կշտամբեմ ես մեկին, այն մեկին, այն մեկին, որ չկրծեն ձեր արդյունքը, ձեր ունեցվածքը, ձեր հաջողությունը։ Տեսեք, մենք հաճախակի այս կողմի վրա են կենտրոնանում, որտեվ այս դիրքից ենք ուզում 10-անորդ տանք, էսի լավ չի, որտեվ մեր շահի մասին է Տերը խոսում, Տերը ստեղ խոսում է մեր շահի մասին, երբ որ դու քո շահից դրթված ես 10-անորդ տալի, ստեղ հարաբերություն չկա, բայց երբ որ դու նպատակը հասկանում ես ինչի համար ինքը ասում, այն ժամանակ այս շահը ակտիվանալու առանց քո ջանքի, ուշադրություն դարձրեք, որ հաճախակի մարդիկ իրան շահից դրթված են բաներ ակտիվացնում։ Դու կարաս 10-անոր 10, որտեվ ես խոսքերը քեզի գրավել են, որ Տերը արգելելու է կշտամբողին, որդը կրծողին է արգելելու, ես մյուսին, ես մյուսին, ու դու ես դիրքից արդեն պարզ է, ես շահը կոչում, քո հետաքրքրությունների ոլորտն է, քո ունեցվածքի հաջողությունների ոլորտն է, ու ես դիրքից ինչի չտանք 10-անոր, շատ լավ պայման Աստված առաջարկում։ Ու հաճախակի լինում է, որ մենք էսի տալզենք, հանկարծ ինչ-որ մի բան ստեղ չի ստացվում, մենք ասում ենք, բա ես տվել եմ 10-անորդ, ինչի չի կատարվում ինչ-որ բաներ։ Սիրելիներս, բայց ստեղ ուրիշ բան ասում, Տեր ասում է, մի կողոպտեք, երբ որ ասում է, մի կողոպտեք, ստեղ նպատակ կա, որ ինչ մենք կողոպտում ենք Աստծուց, ինչ կարաս դու կողոպտես Աստծուց, եթե ամեն ինչ իրան է պատկանում։ Գիտեք, Աստվածաշունչի մեջ գրված է, որ ոսկին արծաթը ամեն բան իրան է պատկանում, մենք ոչ մի բան չենք բերել, ոչ մի բան չենք տանում մեր հետ։ Ապա այդ դեպքում դու ո՞նց կարաս ասում կողոպտես, եթե սաղ իրան է պատկանում, ո՞նց կարաս իրան կողոպտես, եթե ոչ մի բան դու չես տիրապետում, բայց ինքը ամեն ինչ տիրապետում է։ Բանից պարզվում է, մենք ավելի շատ նպատակ ենք կողոպտում և ոչ թե փողեր, բայց սա փողերի հետ է կապված, որովհետև երբ որ դու էսի հասկացար, ինչ որ մի բան կսկսես փոխել քո վերաբերմունքի մեջ, գիտեք ինչու, որովհետև Աստված ինչ է ուզում, որ դու վստահես իրան, թույլ տաս, որ ինքը տիրապետի քո կյանքի մեջ, թույլ տաս, որ ինքը իշխի քո կյանքի մեջ, երբ որ ինքը իշխում է քո կյանքի մեջ, սա վստահություն է քո կյանքի մեջ ակտիվացնում։ Գիտեք, երբ որ մենք տեսնում ենք բոլոր այն հրաշքները, որ հին կտակարանում անապատի այդ ժամանակաշրջանում, որ Աստված արեց, գիտեք այդ ինչի մասին էր, ամբողջ այդ ժամանակաշրջանը, որտեղ զարմանալի հրաշքներ եղան, էլ մատակարարման, էլ օգնության, էլ կերակուրների, ամեն տեսակի հրաշքներ մենք տեսանք, անգամ շորերը չմաշվան, իրանց հետ աճում էր ամեն ինչը, այդ ամբողջ ընթացքում բոլոր հրաշքները մի նպատակ են հետապնդում, որ այդ ժողովրդին պաշտպանեն
խրանից, սախրանից, պաշպանեն, իրանց պաշպանեն, մինչև իրանց կբերեն խոստումքի երկրի մոտ։ Ու հետո գիտեք, երբ որ իրանք մտան իրանց խոստումքի երկրի մեջ, բոլոր հրաշքները, որ խոստումքի երկրի մեջ սկսեցին տեղի ունենալ, գիտեք այդ ինչ հրաշքներ էին, դրանք արդեն աճի զարգացման, բարգավաճման, բարձացման, առաջխաղացման հրաշքներ էին։ Անապատում տեղի ունեցած հրաշքները առաջխաղացման թեմա չէր, դա պատրաստություն էր, դա պաշտպանություն էր, դա իրանց ոնց որ պաշտպանելով բերեց հասրեց միտեղ, հետո տեսնում ենք այս մյուս տեղը, որ բարձրանում է։ Գիտեք, ամենատարօրինակ հայտարարություն էս մեկը, որ ես լսում եմ, որ մարդիկ ասում են տասանորդը դա օրենքի մասը, բայց իրենց տասանորդի գաղափարը Մովսեսը չի բերես աշխարհի մեջ, այդի հարաբերության ակտա, այդի վստահության ակտա, ինչ էր Աստված ուզում, որ իրա ժողովուրդը հասկանար անապատի ժամանակաշրջանում, որ վստահեն ամբողջությամբ, բան չունեցող ժողովուրդ էր, մենակ վստահում էր իրան, որ Տերը անցկացնելու է, բայց երբ որ եկան ստեղ, նրանք ոչ միայն պետք է վստահեն, նրանք պետք է զարգանային իրանց վստահության մեջ Աստծո հետ կապված, ու մենք ստեղ տեսնում ենք, որ այս սկզբունքների մեջ կարևոր բան կա, երբ որ Աստված ասում է, դուր ինչ որ պետք է տաս, չէ, դա քո պատիվը, հարաբերությունը, դա քո իրա հետ կապված ուխտն է, իրա հետ համագործակցությունն է, ու գիտեք սկզբունքորեն սենց հասկանանք, մենք Աստծուց ոչ մի բան չենք կարող գողանանք ֆինանսների տեսքով, որտեվ ամեն ինչ իրանա պատկանում, մենք մենակ իրանից կարանք նպատակ գողանանք, որն է այդ նպատակը, որ այս տունը, այս տուն, այս ժողովքը, այս ժողովուրդ, այս ընտանիքը պետք է ունենա իր սեփական շենքը, պետք է ունենա իր միսիան, պետք է ունենա իր ծրագրեր Աստծուց, որ պետք է ամբողջ աշխարհով մեկ իրականացնի, ու սրանք նպատակներ են, ու այս նպատակների մեջ ես ու դու համար առաջին ներդրողները պետք է դառնանք, որտեղ ոչ թե օտարները պետք է այս տան մեջ ներդրում անեն, որ այս տունը բարձրանա, այլ Տերը հետաքրքրված է, որ այս ընտանիքի անդամները առյուծի բաժին ներդրողները լինեն, որտեղ ընտանիքի մարդն է մտածում իր ընտանիքի բարգավաճման մասին, ոչ թե դրսի մարդը, դրսի մարդը մեկ անգամվա օգնություն կարող անի, բայց դրսի մարդուն տրված չի մտածելու ընտանիքի բարգավաճման մասին, ընտանիքին է տրված բարգավաճման գաղափարը, ընտանիքի մարդկանց է տրված այդ աճելու, զարգանալու օրհնելու, ու Տերը, երբ որ խոսում է թե տասանորդի, թե ընծաների մասին, նա ում հետ է խոսում, իր ժողովրդի հետ է խոսում, նա օտարների հետ չի խոսում, նա հեթանոսների հետ չի խոսում, նա օտար մարդկանց հետ չի խոսում, նա իր սեփական ժողովրդի հետ է խոսում, որ իր ժողովրդը հասկանա, անցած կիրակի շատ լավ միտք էր, որ դուրս շատ եկավ, Արմանը, որ ստեղ ասեց, հիշում եք, լավ միտք էր, որ ասում է, երբ որ քեզ տալիս են, դու ուրախանում ես, բայց երբ որ դու ես տալի, դու մարդ ես քեզ զգում, ես այս միտքը վերցեցի, մի 10 հոգու ասեցի դրա մասին, սովորական, որտեղ հանդիպել եմ մարդկանց, ասեցի, գիտես, երբ որ դու մի բան առնում ես, ուրախանում ես, չէ, ուղղակի ասել եմ, ու գիտեք, էդի կպել է այդ մարդկանց, ինչի, որտեղ երբ որ դու մենակ ստացողի դիրքում ես, դու քեզի խեղճի պես ես պահելու, բայց երբ որ դու տվող ես դառնում, դու մարդ ես իսկականից, այն մարդն ես, որ Տերը ուզում է քեզ տեսնի, նա լրացնում ամեն կարոտություն, բայց քեզ պետք է, որ դու տվող մարդ դառնաս ու չվախենաս, որտեվ տալով դու ամեն ինչ ակտիվացնում ես Հիսուսի անունով։ Ու գիտեք, հիմա մի հետաքրքիր բան էլ ուզում եմ ասեմ, նայեք, ուշադրություն դարձեք այս սկզբունքին, որ երբ որ Ղուկասի մեջ մենք կարդում ենք հենց 16-րդ գլխի 10-11-12 խոսքի մեջ, ասում է, փոքր բանի մեջ հավատարի մեր աղար, մեծ բանի մեջ էլ հավատարիմ կլնես, հիմա պատկերացեք, երբ որ հանկարծ մարդիկ կոնֆլիկտ ունեն մի հատ տասանորդի փոքր բանի մեջ, հարցը ծնվում, մեծ բանի մեջ ոնց իրան կճեղքե, մենք պետք է ուշադրություն դարձնենք, փոքր բանի մեջ ամեն փոքր բանն է մտնում, լինի տասանորդ, լինի ընծա, չէ որ դու 100,000 ընծա չես անում, եթե 100,000 դրամ ես տանում, դու միշտ փոքրն ես անում, ու այդ փոքրի մեջ եթե հավատարում չլնես, մեծի մեջ ոնց կարա ասլնես, պատկերացեք Տերը մոտենա քեզ, ասի, գիտես, ուզում եմ, որ քո ամբողջ աշխատավարձը ուղիղ մի տարի նվիրես ընձի, էդի պետք է հաստատ Տերը լինի, որ դու անես, ու հաստատ դու իրան պետք է ճանաչես, որ անես, Տերը անկապ չի մոտենում ոչ մեկին, Տերը երբ որ մոտենում է, ինքը գիտի դու ինչ ունես, ինչ չունես, մենք ամեն առաջինը գիտեք ինչն ենք արձագանքում, ինչի ես պետք է տամ, ինչի ես պետք է, դե ես չունեմ, դե իմ մոտ չի ստացի, դե ես պես, տեսեք դուք ընտանիքի պես չեք մտածում այդ ժամանակ, այդ նշանակում է, որ Տերը Տեր չի քո կյանքի մեջ, դու պետք է իմանաս, եթե փողը թելադրում է քեզ, փողը թելադրում է քեզ, թե փողին դու ես թելադրում,
տարբերություն կա։ Եթե փողն է քեզ թելադրու, այդ նշանակում է, որ Հիսուսը այս ոլորտում Տեր չի։ Քեզ պետք է, որ ինքը այս ոլորտում Տեր դառնա։ Եթե դու ես թելադրում իրան, այդ նշանակում է, դու ես փողերի վրա տիրապետողը, ոչ թե փողերն են քեզ տիրապետում։ Դու ես պետք է զգուշ լինես։ Քո ֆինանսական ոլորտը չափորոշից է, ինքնա ցույց տալի, թե դու ինչ վիճակում ես գտնվում։ Եթե ֆինանսական ոլորտի մասին ամենախուտ տվող թեման է բարձանում, դու պետք է միշտ ընտանիքի պես մտածես, ընտանիքի օգտին մտածես, որ երբեք չասես իմը, իմը, իմը։ Եթե ընտանիք ենք, մենք ընտանիքի պես ենք մտածում, այն ժամանակ ես հետաքրքրված եմ, որ ընտանիքը հաջողվի։ Այնքան հետաքրքիր, ես երեք պետքա, երեք չի առաջ օրը միտեղ պետքա գնայի, ծառայության պետքա գնայինք, ու այդ ընթացքում պատկերացեք, ձերքս գումար չկա, բայց ես էլ ասում եմ, ախր ընդ ծառայություն ալնելու պետքա ես զոհաբերություն ընդեղ տամ, ու ես էս մտածում եմ, ասում եմ, ոխ Աստված ջան, լավ, մի բան կլնի, մի բան կլնի, այդ ընթացքում որոշ բաներ եմ ուզում կազմակերպեմ, որ գումար հլնի մոտս, որ ճանապարհ եմ հետում։ Մեկ էլ ենքան հետաքրքրի ու գործով ընկա, մոռացա հետաքրքրեմ դրանով, մեկ էլ հանկարծ մեկ ընձի զանգում, ասում է, քեզի գումար են օրհնե, կմտնես իմ մոտով, որ այդ գումարը վերցնես։ Ու գիտեք, ինքան զարմանալի էր, որն էր զարմանալ, ոչ թե ես ինչ-որ մի բան պետք է ստանամ, դա էր զարմացնում, որովհետև այդ իմ ստանալը կապ ուներ այն մեկի հետ, ինչ որ ես ուզում էի տայի։ Հասկանում եք բանալին ինչու է կայանում։ Երբ որ դուք հետաքրքրված եք տալով, համոզված եղեք, Աստուքի խոսքը ասում է, նրա օրհնությունն է հարստացնելու եւ ոչ թե մեր չարչարվելը։ Ու դրա համար, երբ որ մենք տեսնում ենք, որ փոքրի մեջ հավատարիմ ես, անիրավ մամոնայի մեջ հավատարիմ ես, ֆինանսները, իրանք գիտես, իրանք խոսալու հատկությունն են։ Եթե դու ֆինանսի վրա չես տիրապետում վախերի պատճառով ու թողում ես, որ այդ փոքր բաները քեզի անհավատարիմ սարքեն, որովհետեւ դու փոքրի հետ կապված հարց ունես, դու պետք է փոխես քո վերաբերմունքը, դու ընտանիքի մարդ ես ու հայրուն ես, որը քո մասին մտածում է, փոխի այդ վերաբերմունքը, որտեղ դա քեզի կողոպտում է։ Ու վերջի ասում է, եթե ուրիշինի մեջ հավատարիմ չեղակ, չէ՞ որ տասանորդ նույնցան մեզ չի պատկանում, դա Աստուն է պատկանում, իր գործին, իր նպատակին, իր ընտանիքի ծրագրերին է պատկանում, իր նպատակներ ես աշխարհում իրականություն դարձնելու համար։ Հիմա խոսքը ինչ ասում, ասում է, եթե ուրիշինի մեջ հավատարիմ չեղակ, ձեր ճշմարիտ հարստությունով կտա ձեզ, ձեր ծառայությունով կտա ձեզ։ Շատերս ծառայություն չունեն, գիտեք պատճառն էս մեկը որնա, որ մենք անհավատարիմ ենք շատ հարցերի մեջ։ Ու եթե հավատարմությունը բարձրանես փոքր հարցերով, այն ժամանակ փոփոխությունը մեծանում։ Մեծանում է ընտանիքի մեջ, պետքա բոլորը հետաքրքրված լինեն, գիտեք ինչով։ Ոչ թե իրանց սեփական շահերով, ընտանիքի մեջ բոլորը պետքա հետաքրքրված լինեն, որ տիրոջ նպատակը իրականություն դառնա իմ ազգատողի մեջ, իմ ընտանիքի մեջ, իմ տան մեջ, որ իրան նպատակը այս եկեղեցու մեջ, այս եկեղեցու միջոցով ինչ-որ վերջ իրականություն դառնա։ Մենք ինչ ենք անում, մենք այսպես ակտիվացնում ենք, սիրելիներս, ընտանիքը ընտանիք չի, եթե սաղ իրանց գլխում ման են գալի։ Ընտանիքը ընտանիքը, երբ որ ամեն մեկը կանգնած է մեկը մյուսի համար եւ պատրաստ են ներդրվելու մինչև վերջ գնալու, սա է ասո ընտանիքի գլխավոր բանալին ու գեղեցկությունը։ Մենք ներդրվում ենք, ինչպես ընտանիքի մարդիկ, մենք աշխատում ենք այդ նպատակների համար, որ մենք կարողանանք տարածենք Աստծո արքայությունը։ Ու գիտեք, վերջի բանը ասում եմ ու ավարտեմ, փառաբանողներ կարան բարձրանան, եթե արդեն պատրաստ են։ Տեսեք, վերջի բանն եմ ասում, ուշադրություն դարձեք ես սկզբունքին։ Անապատի մեջ իրանք զոհաբերություն արեցին, բայց երբ որ իրանք եկան խոստումքի երկրի մեջ, նրանք արտադրեցին տալու արվեստը, նրանք արտադրեցին, դրանք դարձրեցին այսի կյանքի իմաստ, որտեղ նոր տեղում, նոր տարածքում նրանց ոչ միայն մատակարարում կար, որ իրանք բանու գործ չունեին էլ, այլ իրանք արտադրում էին, նրանք ստեղծում էին, ինչի համար, որ տան Աստծո գործի համար, որ Աստծո նպատակը բոլոր ազգերի համար իրականություն դառնա։ Այդ թե ինչի համար Աստված ասում է, մի կողոպտեք իմ նպատակը։ Երբ որ Տեր ասում է, մի կողոպտեք իմ նպատակը, այն ժամանակ քո համար ավելի պարզ կդառնա, ու ինքը հետ է ասելու հենց ֆինանսների ոլորտի հետ կապված։ Դրա համար սիրելիներս, եկեք վերցնենք մեր ֆինանսները, ու այսօր կարևոր է, որ ես ու դու ընտանիքի պես զոհաբերենք, ընտանիքի մարդու պես, հասկանալով տիրոջ նպատակները։ Երբ որ դու այսպես ես սկսում ակտիվանալ, այսպես ես սկսում մտածել, գիտես, երբեք սահմանափակում չի լինելու, թե ուր դու կարաս հասնես։ Հավատացեք, հարցը քանակի մեջ չի, չափի մեջ չի, թե այդ ինչ որ մի բանալի ունի իր մեջ, բայց հարցը
հասկացողության, գիտակցության մեջ է, արդյոք մենք գիտակցում ենք ընտանիքի նպատակը եւ այդ նպատակից դրթված ենք անում, թե մեր շահերից դրթված ենք անում։ Աստված ավելի շատ այս դիրքից քեզ ուզում է բերի այս դիրքի մեջ, որտեւ այս դիրքը քեզ համար ապահովում է այն մյուսը, որպեսզի քո համար լավ լինի ու դու Աստծո նպատակը կրող ու տարածող մարդ լինես։ Եկեք վերցնենք մեր ընծաները ու աղոթենք։ Խնդրեմ այսօր, որ ոտքի վրա կանգնած մենք զոհաբերենք։ Ինչի՞ եմ ուզում, որ այսպես անենք։ Մենք պետք է հասկանանք, Աստծո խոսքը ասում է, որ զոհաբերությունը դա պատվի հարց է։ Մենք պատվում ենք մեր ընծաներով ու տասանորդներով Աստծուն։ Ու եկեք այսօր մենք մեր այսօրվա զոհաբերությամբ պատվենք Տիրոջը, երբ որ դու ընծած բացք թողես, այս կանգնած վիճակը, այսի պատվի վիճակը, դու պատվելով արա ինչ որ անում ես, խոնարհությամբ արա ինչ որ անում ես, գոհությամբ արա ինչ որ անում ես, գիտակցությամբ արա ինչ որ անում ես, եւ ամենակարևորը հոժարությամբ արա ինչ որ անում ես, որտեղ ես հետապնդում չունեմ, որ ինչ որ մեկը ստիպված անի, ես հետաքրքրված եմ, որ դու գիտակցաբար, հասկանալով, հոժարությամբ ու մեծագույն պատրաստակամությամբ անես ինչ որ պետքա հիմա անես։ Դրա համար եկեք աղոթենք ամենակարող Հայր, մենք շնորհակալ ենք, որ դու տվել ես մեզ այս բաժինը, որ քեզ պատվենք իրականում մեր ընծաներով, մեր տասանորդներով ու նվերներով։ Քո խոսքը ասում է, որ իմ բոլոր տասանորդը, դու արդեն անուն ես տվել, թե ում ա պատկանում տասանորդներն ու ընծաները, որտեղ դու չես ասում ուղակի տասանորդներն ու ընծաները բերեք, դու ասում ես, որ իմ բոլոր տասանորդն ու ընծաները, դու արդեն դրան քո անունն ես կպցրել եւ սեփականատիրոջ գաղափար ես կպցրել, դու ես քո անունը կպցրել տասանորդներին ու ընծաներին, ու մենք այսօր ուզում ենք պատվենք գիտակցելով, որ դա իրապես պատկանում է քեզ, օրհնում ենք քեզ ու փառաբանում ենք քեզ ու շնորհակալություն ենք հայտնում, որ մեզ մասնակից ես դարձել, պատիվ ես տվել մեզ, որ մասնակցենք ես պատվելով մեր տասանորդներով ու ընծաներով, օրհնում ենք ես, ուրախ ենք, որ մենք ես ամենի մեջ ուրախությամբ կարանք անենք ինչ որ անում ենք, թող անունդ փառավորվի մեր մեջ, մեր ցանկերի մեջ, մեր ընծաների մեջ, մեր տասանորդների մեջ, որ գիտակցում ենք, որ դրանք բոլորը նաև քոնն են, որտեղ մենք քոնը քեզ ենք տալի, սիրում ենք ես, պատվում ենք ես, հոժարությամբ ենք անում ես բանը, որտեղ գիտակցում ենք, որ դա հարաբերության ակտ է եւ ոչ թե ինչ որ մի պարտադրանք, դա հարաբերության գործ է եւ քո զորության ազատագրման ակտն է մեր յուրաքանչյուր ֆինանսական դաշտի մեջ, որ ճեղքում գա, փոփոխություն գա եւ քո փառքը երևացող լինի, սիրում ենք ես ու օրհնում ենք ես, ամեն, եկեք ուրախությամբ ցանենք, հոժարությամբ ցանենք, գիտակցությամբ ցանենք, հասկանալով ցանենք, որովհետեւ Տերը արդեն իսկ անունն է տվել դրան, եղեք օրհնված։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող Կյանքի խոսք եկեղեցի նպատակ նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով եւ վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։ Հալելույա, հալելույա, շնորհակալ ենք մեր արքա, այդ պատվի համար քո տան մեջ լինելու Տեր, քեզ ճանաչելու Տեր, քեզ հետ միասին Տեր այս երկրի վրա տեսնել քո հրաշքները, շնորհակալ ենք քեզ Իսուս, շնորհակալ ենք քեզ Իսուս, հալելույա, հալելույա, Տեր, լուսավորի մեր աչքերը, որ տեսնենք ինչպես որ դու ես տեսնում, որ ճանաչելով քո կամքը մեր խոնարհեցնեն քո կամքի առաջ,
Oh, yeah.
հավատարում ենք քեզ, մեր հիասքանչ Աստված, մեր հայր, որ երկնքումն ես, մենք մեծարում ենք քեզ, մենք մեծարում ենք քեզ, եւ մենք շնորհակալ ենք, որ դու պատվում ես մեզ քո ներկայությունով հենց հիմա, մենք շնորհակալ ենք Տեր, մենք պատվում ենք քեզ մեր սիրով, մենք պատվում ենք քեզ մեր երգերով, մենք պատվում ենք մեր սրտի գողությունով, դու ամեն ես մեզ համար, մեր Տեր Հիսուս, մեր Փրկիչ, մեր կյանքի Տեր, հալելույա, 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 օրա բասարա մաշիկա, ամեն, հալելույա, երկու, ուղակի նվիրի քո սիրտը, նրան նվիրի քո սիրտը, հալելույա, ես կրնով երկե, ես մեր մեջ, օգնիր, որ մենք գիտակցենք քո ներկայությունը մեր մեջ, եւ քո տանը փառք ենք տալիս, օրհնում ենք եւ մեծարում ենք քեզ Տեր, ու մենք շնորհակալ ենք, որ քո ներկայության մեջ կա կատարյալ ազատություն իմ Աստված, ու Հիսուս Քրիստոսի անունով ամեն մի ցավ, ամեն մի տանջանք, ամեն մի ջնշում Տեր, քո ժողովրդի վրայից հենց հիմա թող լինի կոտրված Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, նրանք, ովքեր ներկա են, բայց ներկա չեն, որտեղ միտք ուրիշ տեղ է, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, թշնամուն արգելում ենք, որ հենց հիմա վերցնիր թաթերը այդ մարդկանցից Հիսուս Քրիստոսի անունով, մենք հրճակում ենք, որ այստեղ դու ես, Տեր, Հիսուս Քրիստոս, քո խոսքն է հեղինակությունը մեզ համար, ու քո հոգին է այստեղ, շարժվիր այստեղ թանկագին Սուրբ Հոգի, դիպչելով մեզ, բժշկելով, ազատագրելով ու հայտնելով Աստծո ճշմարտությունը, ու Քրիստոսին դարձնելով իրական իր խոսքի մեջ, շնորհակալ ենք, ամբողջ փառքը տալիս ենք քեզ, եւ Աստծո ժողովուրդը աղաղակեց եւ ասեց հալելույա, հալելույա, ժողովուրդ ջան, այդպիսի ծափահարությունները քեզ էլ չեն համոզում, մեր Տերը Տերերի Տերն է, արքաների արքան, հիացմունքով, աղաղակով, հալելույա, փառք լինի քեզ, փառք լինի քեզ, հալելույա, այս ծափահարությունների մեջ զորություն կա, այս ծափահարությունների մեջ մեր վերաբերմունքն է, մեր հիացմունքը, մեր սերը Տիրոջ հանդեպ, մենք սիրում ենք քեզ, սիրում ենք քեզ, Տեր Հիսուս, սիրում ենք քեզ, փառք լինի քեզ, հալելույա, հալելույա, փառք Աստծուն, հալելույա, հալելույա, սիրելիներս, ինչ հիասքանչ է Աստծո ներկայության մեջ լինելը, ամեն, ես ձեզ ասեմ, որ իրականում Սուրբ Հոգին մեզ
յուրահատուկ ձևով լցնում է, որ մենք ոգևորվածությունից, հիասմունքից Տիրոջը փառաբանենք եւ մեծարենք։ Ամեն։ Ամեն, ժողովուրդ ջան։ Մենք առավոտը ժամը 7-ին չենք անում ծառայությունը, որ ասենք դեռ չեք արթնացել։ Դուք արթնացրել եք, դուք զարթնել եք, դուք շատ ոգևորված եք, ու դուք սպասման մեջ եք։ Ճիշտ է, դուք ուզում եք Աստծուց ինչ-որ խոսք ձեզ համար։ Ու ես գիտեմ, որ Աստված հավատարիմ է, ու նա երբեք մեզ չի թողնում առանց իր օրհնությանը։ Ճիշտ է, խոստովանեմ, որ Հովիվ Կարենի հետ մենք նախորդ չեն պայմանավորվել, ինչի մասին պիտի խոսենք։ Ես մենակ մի բան եմ ասել, ինչի մասին պիտի խոսեմ, բայց ինքը իմ քարոզից, ինքը արդեն հիմքը պատրաստեց, այդպես որ ինքը լրացնում է իմ խոսքը, ես լրացնում եմ իր խոսքը, մենք այդպես իրար հետ աշխատում ենք, ու դա ձեզ բոլորի համար վկայություն, որ այստեղ գործում է Սուրբ Հոգին։ Ամեն, հալելույա, փառք Աստծուն։ Ու մինչև որ սկսեմ խոսքով կիսվել, ուզում եմ մի փոքր պատմություն պատմել, ու հույսով եմ, որ ճիշտ եմ հիշում, ուրեմն այդ պատմությունը ես մեր ինտերնետի լայնեջերից մեկում եմ, դա վիդեո ռոլիկ էր, ու եթե ճիշտ եմ հիշում, կփոխանցեմ ձեզ, ուղղակի ժամանակին ինձ վրա շատ մեծ տպավորություն է թողել, ուրեմն մի մարդ, որը արդեն մեծացել է, նա երևի մի 5 երեխա ուներ եւ ինքը արդեն տարիքը արել է, երեխաները պարզա մեծացել են, ամուսնացել են, գնացել են ամեն մեկը իր տունը, իր քաղաքը, ու այնքան զբաղված են, որ արդեն մոռացել են իր հորը մասին, չեն զանգում, երբ հայրն էր զանգում, երեխաները ասում են՝ «Պապ ջան, ես քեզ հետո կզանգեմ», բայց մոռանում են ու չեն զանգում։ Ու այս մարդը մտածեց, ինչ պիտի անի, ու գիտեք ինչ արեց, նա բոլորին հերագիր ուղարկեց իր թաղման մասին, որ ինքը մահացել է և թաղումը տեղի կունենա այս ժամին, և երեխաները, որ այդպիսի հերագիր ստացան, բոլորը շատ ուզվեցին և մեկը մյուսի ետևից եկան տուն։ Բոլորը եկան տուն, ու ինչքան էր իրանց զարմանքը, որ իրանք տեսան իրանց հորը կենդանի։ Եվ իհարկե նրանք նույնպես զայրացան, ասեցին՝ «Հայրիկ, ես ինչ կատակ է, որ դու արել ես, մենք շատ հուզվել ենք, և հետո մենք շատ զբաղված ենք, մենք մեր գործերը թողել ենք ու մենք եկել ենք», ու հայրիկը պատրաստել է իրանց համար հիասքանչ սեղան, նստացրել է բոլոր երեխաներին այդ սեղանի շուրջ և սկսել է խոսել ընտանիքի կարևորության մասին։ Ու ասեց՝ «Երեխեք ջան, ընտանիքը նրանով է ընտանիք, որ ընտանիքի անդամները իրար մասին գաղափար ունեն, իրար հետ ապրում են, իրար համար հոգում են, իրար հետ հաղորդակցություն ունեն. Մենք վաղուց դադարել ենք ընտանիք լինելու», ու ասեմ ձեզ, ու հոր խոսքից հետո երեխաները շատ-շատ փոխվում են, իհարկե զղջում են, հասկանում են, են լինում, գրկում են իրանց հորը և փոխված սրտերով վերադառնում են իրենց տները։ Գիտեք, սա մի փոքրիկ ուղակի կարճ օրինակ է նրա մասին, թե ինչպիսին է պետք է լինի ընտանիք, ու իհարկե այսօր ես խոսելու եմ եկեղեցու մասին, ինչպես մեր ընտանիքի մասին, Աստծո ընտանիքի մասին մեզ համար, որովհետև ամենաթանկ բանը, որը մենք ունենք, դա մեր ընտանիքներն է, ճիշտ է, ամենաթանկ բանը, որ մենք ունենք, մեր ընտանիքներն են, ու ասեմ ձեզ, որ առաջի բանը, որ Աստված երկրի վրա ստեղծեց, դա ընտանիքն էր, և երկրորդ բանը, դա Տիրոջ եկեղեցին է, ու եկեղեցին ունի ընտանիքի գաղափար։ Ինչպիսին ենք մենք մեր ընտանիքում, այդպիսին Աստված ուզում է, որ մենք լինենք իր տան մեջ, ու ինչպիսինը պետք է լինենք մեր ընտանիքներում, իր եկեղեցուց, իր ընտանիքից մենք շատ բան սովորում ենք, որովհետև շատ արժեքներ այսպես կորսվել են կամ արժեքազրկվել են։ Սիրելիներս, այսօր մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, որ ժամանակները իրականում չար են, այդպես ասում Աստծո խոսքը, չար են ժամանակները, ու տեխնոլոգիաները այնպես են զարգացել, որ այսօր ընտանիքը կարող է միտեղ նստի ճաշելու, բայց իրար հետ չշփվի, որտեղ ամեն մեկը ունի իր աշխարհը հեռախոսի մեջ։ Սիրահարները կարող են ժամադրվել, նստել իրար կողքին ու ամեն մեկը նայել և անգամ հեռախոսով կողքը նստած SMS-ներ փոխանցել մեկը մյուսին։ Այդպիսի դեպքեր կան, դա այսօրվա իրականությունն է։ Ու ես ասեմ ձեզ, դա մեծ վտանգ է ամեն մի ընտանիքի ու եկեղեցու, ինչպես Աստծո ընտանիքի համար։ Ու եթե կան ինչ-որ պրոբլեմներ, նշանակում է, որ Աստված ուզում է այդ պրոբլեմները լուծել։ Ամեն, ասում են, որ բանդարկյալին, եթե շատ ուզում են, շատ ինքը բանտի մեջ, շատ անկարգությունները անում, իրան արդեն բոլորի հետ չեն նստացնում, այլ խցիկի մեջ, կարցերի մեջ, այո,
մեկուսացման մեջ, ու ասում են, որ ամենասարսափելի, ամենամեծ պատիժը դա է, որ ինքը այդ մեկուսարանում է մնում, ինքը իր հետ, ու եկեք հիմա մենք մտածենք, դեպի ուր է գնում այս աշխարը, դեպի ուր է գնում այս մեր ընտանիքների մտնոլորտը, եթե այսօր մենք չվերցնենք պատասխանատվություն, Աստծո ընտանիքի գաղափարը բերել մեր ընտանիքների մեջ և փոխադարձ, և պատասխանատվություն վերցնել, շատ-շատ կվնասվեն մեր փոխհարաբերությունները։ Ընտանիքը նրանով ընտանիք, սիրելիներս, որ կա ամենաառաջինը փոխհարաբերություն, որ կան փոխհարաբերություն, եթե ընտանիքում ամուսիները իրար հետ չեն շփվում, կռվում են, կամ երեխան ու ծնողը իրար չեն ենթարկվում, գիտեք, դա սխալ ընտանիքի գաղափար, դա ճիշտ ընտանիք չէ, ճիշտ ընտանիքը այնտեղը, որտեղ կա խաղաղության մտնոլորտ, սիրո մտնոլորտ, որտեղ ամեն մեկը իրար սիրում են, հարգում են, և դա այն կատարյալ նպատակն է, դեպի որը մենք պետք է շարժվենք, ամեն, հիմա տեսեք, մարդը ինքը իրանով այնպես է ստեղծված, որ ինքը չստեղծված չէ, որ ինքը մենակ ապրի, դուք նկատել եք, մարդը ստեղծված չէ, որ ինքը մենակ լինի, ու այդ մեկ մարդը ուղակի բանի, ինչ-որ մի կղզի վրա ապրի, դա ճիշտ չի, որովհետև դա նորմալ չէ մարդու համար, ու ինչ-որ մեկ այնպիսի մի լավ բան ասել, որ մարդը ինքը ստեղծված է Աստծո համար, տեսեք, Աստված առանց մարդ, մնում է լի Աստված, բայց մարդը առանց Աստծո, նա կորում է, մարդու համար ան բնական է մենակ ապրել առանց Աստծո և առանց ընտանիքի, ամեն, ու Աստծո խոսքը այդպես էլ ասում է, ինչպես թրջունը առանց իր բունի, այդպես էլ մարդը առանց իր տանը, իր ընտանիքի, ու ամեն մի մարդ առարած, նա երազում է ունենալ իր տունը, նա երազում է ունենալ իր ընտանիքը, և նա ամեն բան անում է այդ ընտանիքի համար, ամեն, ու ասեմ ձեզ, ու դա հիասքանչ չէ, ու հիասքանչ է նաև այն, որ այս երկրի վրա մի հիասքանչ ընտանիք էլ կա, որը կոչում է եկեղեցի, ու եկեղեցին դա Աստծո ընտանիքն է, ու եկեղեցու մեջ հիասքանչ փոխհարաբերությունները Աստված սովորեցնում, Աստծո ընտանիքում թակավորում է իր սերը, թակավորում է իր խաղաղությունը, թակավորում է իր արդարությունը, Աստծո ընտանիքի մեջ լինելով, որտև ամեն մի մարդ, ովոր հանդիպում է Աստծո հետ և որոշում է ապրել Աստծո հետ իր կյանքի ընթացքը, նա դառնում է Աստծո ընտանիքի մասնիկը, ու այսօր ես ուզում եմ խոսել, ինչքան դա կարևոր է, որպեսզի մենք թույլ չտանք, որ թշնամին մեզ խափի, հասկանում եք, որ թշնամին չխափի քեզ, երբ մենք խոսում ենք, որ Սատանան ստախոս է ու ստության հայրն է ու նա խափում է մարդկանց, դա հասկանալի է, բայց երբ մարդն է ինքը իրան խափում, դա ցավալի է, սիրելիներս, շատ անգամ Պողոս առաքյալը և մյուս առաքյալները իրանք այսպիսի բանն ասում, մի խափնվեք եղբայրք, մի խափնվեք եղբայրք, ամեն բարի տուրք Աստծուց է գալիս, Աստծո գործերի մեջ, Աստծո օրհնությունների մեջ չար բաներ չկա, մեր Աստված բարի է, չար չէ, մի տեղ ասում է մի խափնվեք եղբայրներ, որովհետև ինչ որ մարդը ցանի, նա էլ հնձում է, Աստված երբեք Աստված չի անարգվում, որովհետև մարդը ինչ որ ցանում է, մարդը նա էլ հնձում է, շատ անգամ մարդը ունի այդպիսի բնավորություն, որ ինքը դժգոհում է Աստծո հանդեպ, ասում է Տեր իմ Աստված, ինչու այսպես եղավ, բայց Աստծո խոսքը պարզասում է Գաղաթացիների 6-րդ գլխում, որ մի խափնվեք, Աստված երբեք չի անարգվում, ինչ որ մարդը ցանում է, նա էլ հնձում է, ուրեմն եկեք այսօր մեր ցանկի մասին մտածենք, ինչ ենք մենք ցանում, մենք պետք է կյանք ցանենք, մեկը մյուսի կյանքի մեջ, սեր ցանենք, մենք պետք է հոգատարություն ցանենք, որտեղ մենք դրա համար ենք կանչված, ու ես ասեմ ձեզ, սիրելիներս, մարդը ստեղծված է սիրո համար, մարդը ստեղծված է սիրո համար, այդպես է ասում Աստվածաշունչը, ամեն, ու մի հայտնի մաթեմատիկոս, աշխարհի հայտնի մաթեմատիկոսներից մեկը, ինքը երբ իր մաթեմատիկական բանաձևերի միջոցով ուսումնասիրել է, դուք պատկերացնում եք, նա եկել է մի եզրակացությանը, որ մարդը ստեղծվեց սիրո մտնոլորտի մեջ ապրելու համար, ու ասեմ ձեզ, որ այդ սիրո մտնոլորտը ինքը իրանով չի լինում, այդ սիրո մտնոլորտը մենք պետք է ապահովենք, Աստված արդեն այդ սիրո մտնոլորտը ապահովել է, նա ուղարկել է իր որդուն այս աշխարհ,
նա ով որ Աստուծո ծնված է, նա արդեն որդու ընտանիքին է պատկանում ամեն, բայց մենք պետք է նրա ընտանիքի մեջ հաստատված լինենք, արմատ գցենք, որպեսզի կարողանանք պտուղը բերել, որտեղ Աստուծո նպատակը պտուղ բերելն է, ամեն։ Սիրելիներս, հիմա տեսեք, ասեմ ձեզ, ինչպիսին է մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծառայությունը։ Ուզում եմ, որ դուք ուշադրություն դարձնեք, ինչպես էր նա ծառայում։ Մի փոքրիկ ասեմ, ինչպիսին էր հին ուխտում աստվածապաշտությունը։ Այնտեղ գիտեք, այնտեղ տարին մի քանի անգամ Իսրայել ժողովուրդը տարբեր տեղերից հավաքվում են Երուսաղեմում, իրանք բերում են զոհերը, իրանք այդ հետո այնտեղ իրար հետ միասին հաց են ուտում և տոնում են այդ տոները, այնպես ինչպես որ գրված է օրենքի մեջ և վերադառնում են իրանց տները։ Բայց նոր ուխտի մեջ մեր Տեր Հիսուսը մի յուրահատուկ բան է բերել, կյանքի ոչ, ու այդ կյանքի ոչը հիմնվում է փոխհարաբերության վրա, փոխհարաբերություն Աստծո հետ և փոխհարաբերություն մեկը մյուսի հետ, ամեն, որպեսզի մենք կարողանանք ճանաչել Աստծուն, մեզ պետք է ճանաչել Աստծո եկեղեցու մեջ լինել, որտև այստեղ քարոզվում Աստծո խոսքը, որպեսզի մենք իրար ճանաչենք և իրար սիրենք, կան փոքրիկ այսպես այն խմբակներ, որը ըստ Աստվածաշնչի դա զորավոր ձևով գործում են ու մենք իրար հետ միասին կնայենք, որը մեծ օրհնություն է ամեն մի քրիստոնյայի համար, ամեն, հիմա տեսեք, երբ մենք նայենք, ես շատ արագ կասեմ ձեզ, օրինակ Մարկոսի ավետարանում, Մարկոսի ես նայեցի, հենց Մարկոսի առաջի գլխում, այնքան հետաքրքիր է, ընդհանրապես ուշադրություն դարձրեք, որ մեր Տեր Հիսուսը շատ սիրում էր մարդկանց հետ շփվելը, նկատել եք դա, նա ում համար է եկել այս աշխարհ, մարդկանց փրկելու համար, ու նա գիտեք, նա որ եկավ, նա չի առանձնացել իր տանը, իր տունը Կապերնայում էր, ինքը չի առանձնացել ու իր այսպես ծառաներին ուղարկել ու ասել, ով որ ուզում է թող գա, ես իրա հետ կհանդիպեմ, ոչ, Տեր Հիսուսը գնում էր այնտեղ, որտեղ մարդիկ շատ էին, ու հենց առաջի գլխում Մարկոսի ավետարանում այնտեղ գրված է, որ Հիսուսը գնաց ծովի ափ, Գալիլեայի ծովի ափ, ինչու գնաց այնտեղ, որտեղ այնտեղ մարդիկ աշխատում էին, ձուկ էին բռնում, ու նա այնտեղ տեսավ Պետրոսին ու Անդրեասին, ու նա ասեց, եկեք իմ ետևից, Անդրեասը ու Պետրոսը թողեցին, գնացին Հիսուսի ետևից, հետո նա հանդիպեց մյուս իր ապագա աշակերտներին, Հակոբոսին և Հովանեսին, նրանք էլ իրենց հորը թողեցին ու գնացին Հիսուսի ետևից, հետո Հիսուսը եկավ ժողովարան, որովհետև ժողովարան ովքեր են հավաքվում մարդիկ, նա եկավ այնտեղ և ինչ էր անում, Աստծո խոսքն էր քարոզում, նա քարոզում էր Աստծո խոսքը, և այն ձևով ինչպես նա քարոզում էր Աստծո խոսքը, այնպիսի մի զորություն ազատագրվեց, որ այնտեղ մի մարդ կար, որը դևերով բռնված էր, գիտեք, նա վաղուց գալիս էր ժողովարան, բայց այդ օրը, երբ Հիսուսը խոսքը քարոզում էր իշխանությամբ, դևերը դրսևորվեցին, և ասեցին, խնդրում ենք, ինչու ես եկել Աստծո որդի մեզ տանջելու, մի տանջիր մեզ, Հիսուսը ազատագրեց նրանց, հետո Պետրոսի, Հովանեսի, Անդրեասի և Հակոբոսի հետ գնացին Պետրոսի տունը, ու գիտեք, մենք հաճախակի կարդում ենք, բայց երևի չենք պատկերացնում, որ Հիսուսը ինքը ինչպես մարդ էր ապրում երկրի վրա, նա տուն ուներ, որտեղ ապրում էր, ու նա շատ էր սիրում մարդկանց տները գնալ, և որն էր իր նպատակը, որ ինքը գնում էր տները, դա այն չէր, որ ինքը անպայման այնտեղ հաց ուտի, ամենակարևորը, որ ինքը փոխհարաբերություն ձևավորի իր աշակերտների հետ, նոր մարդկանց հետ, որովհետև գիտես, դու երբեք չես ետևի մեկին, ում դու չես ճանաչում, դու չես հավատա մեկին, ում չես ճանաչում, ու գիտեք, ու երբ եկան Պետրոսի տունը, պարզվեց, որ Պետրոսի զոքանչը բարձր ջերմությամբ հիվանդ էր, Պետրոսը խնդրեց և Հիսուսը աղոթեց իր համար, ու նա ազատագրվեց այդ ճնշումից, այդ հիվանդությունից, ու անմիջապես վեր կացավ և սկսեց ծառայել, որտև իրականում իրան կարիք ունեին հաց ուտելու, և երբ մարդիկ լսեցին, որ Հիսուսը այնտեղ իր կունը բերեցին շատ մարդկանց, որպեսզի նա աղոթի իրանց համար, և Հիսուսը աղոթում էր, դևերին հանում էր ու մարդիկ բժշկվում են, պատկերացնում եք, ու հենց երկրորդ գլուխը սկզբից գրված է, որ երբ մարդիկ լսեցին, որ Հիսուսը տանն է, նա Կապերնաում տուն ուներ, բոլորը հավաքվեցին այնտեղ, ու այնտեղ այն պատմությունն է, որ այնքան շատ մարդ էր հավաքված, որ մեկին, որը անթամալուց էր, այսպես
մահճակալի վրա 4 ընկերներով բերեցին ու տեսան, որ տեղ չկա անցնելու, իրանք տանիքը բացեցին։ Դուք պատկերացնում եք, ու մենք տեսնում ենք մեր Տեր Հիսուսի աշխատելու ձևը, ոնց էր նա մարդկանց հետ աշխատում։ Նա գնում էր այնտեղ, որտեղ շատ մարդիկ կար, իր դուրը շատ էր գալիս այցելել մարդկանց։ Նա շատ էր սիրում մարդկանց տները գնալ։ Ինչու? Մի նպատակ ուներ, որպեսզի պատմի երկնային արքայության մասին, որպեսզի պատմի, որ այն Աստված, որի մասին հին ուխտը պատմում է, որ նա բարի Աստված է, ու նա սիրում է իրենց, ու Աստվածը ուղարկել իրեն, որ ինքը գա։ Պատկերացնում եք, ինչ հիասքանչ բան։ Ղուկասի ավետարանում մենք 10-րդ գլխում մի հետաքրքիր պատմություն էլ կարող ենք կարդալ, ինչպես Հիսուսը ինքը եկավ Մարթայի ու Մարիամի տունը։ Գիտեք, դա մի հետաքրքիր պատմություն։ Հիսուսին դուր էր գալիս այցելել տները, որտեղ ու Մարթան ու Մարիամը իրենց եղբոր Ղազարոսի հետ, իրանք այդպես էր գրված, որ Հիսուսը շատ էր սիրում գալ իրանց մոտ, որովհետև նրանք սիրով իրան ընդունում են ու բաց էին խոսքը լսելու համար։ Ու այդ օրը, երբ Հիսուսը եկավ, գիտեք, Մարթան մտածում էր, հեսա մի հատ լավ ճոխ սեղան կծեմ, բայց Հիսուսը այդ պահին սկսեց խոսել կյանքի խոսքերը, սկսեց արքայության մասին պատմել, երկնային հոր մասին պատմել, ու այնքան հետաքրքիր էր, որ Մարիամը չկարողացավ տեղից վեր կենալ, պոկվել, ու այսպես ընդհատել իր ուշադրությունը Հիսուսի խոսքերից։ Ինչ հիասքանչ է հանդիպել Հիսուսի հետ քո տանը, ինչ հիասքանչ է, ամեն։ Ու գիտեք, Մարթան այդ պահը մի քիչ ճիշտ ձևով չզանազանեց, որ ինքը նախատեց անգամ քրոջը ու ասեց, ինքը չի գալիս, որ ես օգնեմ։ Գիտեք, Հիսուսը դեմ չէր հյուրասիրությունից, բայց մենք միշտ պետք է իմանանք, որ ժամին հյուրասիրությունը պատրաստենք, որ ժամին խոսքը լսենք։ Հիմա խոսքը լսելու ժամն է, ու մենք չենք մտածում ուտելիքի մասին, երբ գնանք տուն, այն ժամանակ կպատրաստենք և կհյուրասիրվենք, ճիշտ է, ժամ ամեն բանի համար ժամանակ կա, և մեր Տեր Հիսուսը այդ օրը Մարթային մի բան ասեց, ասեց, Մարթա, դու շատ բաների մասին հոգ ես ստանում, այսինքն քո միտքդ շատ բաներով զբաղված է, բայց մի բանի մասին պիտի մտածես, դու Մարիամը ինքը ճիշտ բաժինը ընտրեց, ճիշտը, երբ ես եկել եմ, պետք է ոչ թե այստեղ այնտեղ գցել քեզ, այլ ու երբ ես խոսում եմ, դու պիտի լսես իմ խոսքը։ Գիտեք, Աստծո եկեղեցին, երբ կիրակի օրը մենք իրար հետ միասին հավաքվում ենք, սա այն պահն է, որ Հիսուսը գալիս է, որպեսզի խոսի մեր միջոցով, փառաբանության միջոցով, խոսքի ծառայության միջոցով, տիրոջ հոգին ինքը այստեղ է, ու նա ուզում է, որ երբ դու այստեղ նստած ես, ոչ թե մտածես, վայ գնամ լվացքս միացնեմ, վայ գնամ ճաշը սեփեմ, գնամ ես անեմ, գնամ են անեմ, եթե դու այստեղ ես, Աստված ուզում է դու ամբողջությամ տրվես իրեն։ Կարող է դու շատ հարցեր ունես, որի պատասխանը դու չգիտես, գիտեք, բայց մի թե Աստված չգիտի այն հարցերը, որ դու ունես, ու որը քեզ շատ ուժեղ ձևով ճնշում են։ Նա մի բան է ուզում, որ դու Մարիամի պես այդ առաջի բաժինը վերցնես ու ասես, Տեր, ես հիմա քո տան մեջ եմ, ես հիմա ամբողջությամբ անջատում եմ ինձ ամբողջ իմ հոգսերից, իմ տագնապներից, իմ մտածմունքներից, ու ես հիմա ուզում եմ լսել երկինքը, դու խոսի, դու խոսի։ Գիտեք, Աստված խոսում է ծառայողների միջոցով, ու Աստված խոսում է հիմա, երբ դու բաց ես, ինքը անձամբ խոսում է քեզ հետ, որովհետև Աստուն դուր է գալիս հանդիպել քեզ, նրան դուր է գալիս քեզ հորդորել, նրան դուր է գալիս քեզ բարձրացնել, նրան դուր է գալիս սատանայի գործերը քանդել քո կյանքում, ու այն բաները, որ դու այսպես մտածում ես, ոնց անեմ, ինչ անեմ, մեր Տերը ունի լուծում։ Դրա համար ես ուզում եմ ուղղակի հորդորել, որ ամեն լարվածությունը հենց հիմա թողնես, ամեն մտածմունքները ոնց այն որդին, ոնց կլինես իմ հարցը, ոնց կլինի մեր վարկի հարցը, Աստված ամեն բան գիտի։ Եկեք մենք Մարիամից սովորենք, երբ մենք այստեղ ենք, լսենք երկինքը, լսենք նրան, ամեն, լսենք, ու ասեմ ձեզ, որովհետև Աստված ինքը նույնպես, ինքը բացվում է մեզ այն չափով, ինչ չափով մենք կարող ենք իրան ընկալել։
Ձեզ ոչ մեկի դուրը չի գա, եթե մեկը քեզ հետ խոսում է ոգևորված, բայց քո հայացքը անթատ փախնում է, մեկ այստեղ, մեկ այնտեղ։ Դու չես կարողանում մեկի, ով որ քեզ կարևոր գանձերը փոխանցում, ուղիղ աչքերին նայել։ Գիտեք, դա ճիշտ չէ։ Հիմա թույլ տվեք, որ մեր սրտի աչքերը նայեն ուղիղ իրան, մեր սրտի ականջները լսեն երկինքը։ Գիտեք, եկեք մոռանանք, ինչ հոգս ունենք, որովհետև մենք աստվածներ չենք, մենք Աստծո որդիներ ենք։ Ու Աստված մի բան է ուզում, որ հենց այսօր դու ասես, Տեր, ինչու եմ ես ինքս ինձ տանջում, ինքս ինձ կոտորում, որ ես բանը ոնց անեմ, այն բանը ոնց անեմ։ Դու ասել ես, ես գամ քո մոտ, որովհետև դու խոստացել ես հանգիստ տալ։ Հիմա ես քո մոտ եմ, դու ինձ հանգիստ, դու ինձ հանգիստ։ Ու սովորեցրու ինձ, որ ես քեզ նման հեզ խոնար լինեմ։ Ու պլյուս, ես նաև վերցնեմ քո լուծը, որը թեթևա, որը ծանր չէ։ Այսօր դրա մասին էլ եմ ուզում խոսել, սիրելիներս, որովհետև մենք ինչպես Աստծո ընտանիքի անդամներ, մենք նախատեսված չէ, որ մենք մենակ սպարողներ լինենք, այլ նախատեսված է, որ մենք տունը շինող լինենք, Աստծո գործը զարգացնող լինենք։ Ամեն, որտե՞ Աստծո գործը։ Աստծո գործը դա մարդկանց փրկությունն է, Աստծո գործը։ Մի անգամ Սուրբ Հոգին ինձ պարզ ասել է, դու իմ գործը արա, ես էլ քո կարիքները կլրացնեմ։ Չէ, ասես, դու իմ կարիքը լրացրու, ես էլ քո կարիքը լրացնեմ։ Ես զարմացա առաջի անգամ, ասես, Տեր իմ Աստված, դու կարիք ունես, չէ որ դու Աստված ես, դու կարիք ունես։ Ու Աստված ասեց, այո, չփրկված մարդիկ, այն մարդիկ, որ չեն լսել իմ փրկության մասին, իմ սիրո մասին, դա իմ կարիքն է, դա իմ կարիքն է։ Ու ես ուզում եմ, որ դու լրացնես այդ կարիքը, քո կարիքն էլ ես կլրացնեմ։ Սիրելիներս, այսօր մեզ ինչպես Աստծո որդիների համար հիասքանչ ժամանակ է, որ մենք կենտրոնանանք Աստծո կարիքի վրա, որովհետև այսօր ոչ թե Աստված անում, անգամ հրեշտակները չեն կարող ավետարանը քարոզել մեղավորներին, այդ առավելությունը, այդ պատիվը տրված է մարդկանց։ Աստված օծությունը տվել է քեզ, որ դու Հիսուսի հիասքանչ մեր փրկչի մասին պատմես ամեն մի մեղավորին, որը կա քո բարեկամության մեջ, քո հարևանության մեջ, քո ճանապարհներին, որ դու գիտես, ու գիտեք, դա Աստծո կարիքն է։ Հիմա ժամանակն է, որ մենք լրացնենք Աստծո կարիքը, ու դու կտեսնես, ես էլ կտեսնեմ, որովհետև ես էլ դրա կարիք ունեմ, ես էլ եմ սովորում, ես սովորում եմ, ինչպես Աստված սովորեցնում է, սովորում եմ, որովհետև բաներ կան, որ մեր ուժերից ավելի վեր է, համաձայն եք սիրելիներս։ Ու ես միշտ հասկանում եմ, ես Աստված չեմ, ես ամենակարող չեմ, ես Սուպերմեն չեմ, բայց ես առավելությունն եմ, ես Աստծո որդին եմ, ու Աստված ինձ ճանաչում է իմ անունով, Աստված քեզ ճանաչում է քո անունով։ Ամեն, հիմա ժամանակն է, որ մենք ինչպես Աստծո որդիներ, ոչ թե խապված լինենք Սատանայի կողմից կամ մեր սխալ մտածելակերպի կողմից, որ բա եթե ես չանեմ, ով պիտի անի այս հարցը։ Արա, դու արա, բայց Աստծո հետ միասին, ու դու կտեսնես ինչքան հեշտ կլինի քո բոլոր հարցերը, քո բոլոր գործերը։ Ամեն, սիրելիներս, հիմա տեսեք, ինչպիսի ծառայություն բերեց մեր Տեր Հիսուսը։ Նոր ուղտը համարվում է նոր ուղտ, որովհետև լիովին ամեն բան նոր է, որովհետև դա սիրո ուղտ է, սիրո վրա հիմնված ուղտ է։ Նա բերեց այդ շեշտը, դրեց փոխհարաբերությունների վրա, ու մենք տեսնում ենք ինչ արեց մեր Տեր Հիսուսը։ Եկեք նայենք ու սովորենք, որովհետև դա կարևոր սկզբունք է մեր կյանքի համար։ Նա ընտրեց աշակերտներին, գիտեք, 70 աշակերտ ընտրեց, ամեն մեկին երկու-երկու ուղարկեց խոսքը տարածել, ու գիտեք ինչ ասեց իրանց, ասեց, գնացեք ամեն մի տունը, որ դուք անեք ու մտնեք, ասեք, որ ձեզ ես եմ ուղարկել, որ ձեզանից հետո ես եմ գալու։ Երբ դու Հիսուսի անունով ինչ-որ մի տուն մտնես, իմացիր, որ դու որ մտար, Հիսուսն էլ է մտնում քեզ հետ միասին այդ տունը։ Ու այսօր, սիրելիներս, մենք կարիք ունենք, որ մեր ազգը լինի փրկված,
Այսօր մենք այնպիսի իրավիճակի մեջ ենք, որ մեզանից ամեն մեկը ցավում է, ամեն մի զոհված զինվորի համար, ինչպես մեր երեխայի համար մենք ցավում ենք։ Մենք ցավում ենք, մեզ տխրություն է բերում ու անհանգստացում, անհանգստություն, երբ մենք լսում ենք, ինչ է կատարվում սահմաններում, ու մենք ասում ենք, ինչպես այդ հարցերը կլուծվի։ Մենք մի բան գիտենք, որ մեր օգնությունը Աստվածն է, որը ստեղծել է երկինք ու երկիրը։ Կա այստեղ մարդ, որ դրան հավատում է։ Որովհետև երբ մենք գիտենք Աստվածաշունչը, մենք գիտենք, որ ոչ թե զորությունով, ոչ թե զենքերով, ոչ թե այդ բանը անութաչու սարքերով, այլ նրա հոգով Աստված կարող ամեն բան անի, ամեն ինչը կարգի բերի։ Ու այսօր դու շատ կարևոր ես Աստծո համար, քո ընտանիքը շատ կարևոր է, եւ այն, ինչպես դու հավատում ես եւ մտածում ես, դա շատ կարևոր է, ամեն սիրելիս։ Հիմա եկեղեցին դա Քրիստոսի մարմինն է, այսինքն Քրիստոսի ներկայացուցիչն է այստեղ երկրի վրա, ու գրված այսպես, որ եկեղեցին կենթանի Աստծո տունն է, սյունը եւ հաստատությունը ճշմարտության։ Ճշմարտության, սյունը եւ հաստատությունը, այսինքն սա եկեղեցին մի հաստատությունն է, որտեղ դու լսում ես ճշմարտությունը, որտեղ դու լսելով ճշմարտությունը կարող ես հաստատված լինել, ուրիշ տեղ ճշմարտություն չկա, ամեն, որտեղ այս աշխարհը սատության մեջ է։ Եվ Աստծո նպատակն է, որ իր տան մեջ շատ շատերը գտնեն ճանապարհը դեպի իր տունը։ Ասեմ ձեզ, Տիրոջ եկեղեցու մեջ, Աստծո տան մեջ, մենք չենք ավետարանը չենք քարոզում, որտեղ այստեղ բոլորը ավետարանված մարդիկ են։ Ավետարանը քարոզվում է մեր եկեղեցու սահմաններից են կողմ։ Ովքեր են քարոզում, Աստծո որդիները։ Ամեն։ Գիտեք, մի օրինակ էլ բերեմ։ Հիսուս ասում է, ես եմ բարի հովիվը, եւ դուք իմ գառնուկներն եք։ Գառնուկը, որ հասունանում է, դառնում է մեծ գառնուկ, որտեղ երբ ասում ես ոչխար, մի քիչ մարդը իրան վիրավորական ազգում, բայց ասեմ ձեզ, եւ ով է հոտի մեջ բերում ծնում նոր գառնուկներ, հովիվը, հովիվն է ծնում, հա դուք արդեն հասկացաք, ովքեր են ծնում, ոչխարները, ամեն, հովիվը ինչ անում, հովիվը հոգում է, պաշտպանում է, առաջնորդում է, տանում է կանանչ դաշտերը հանդարտ ջրերի մոտ, ճանապարհը ցույց տալիս, բայց գառնուկները, որ դարել են արդեն մեծ գառնուկներ, նրանք արդեն ծնում են սերունդ, ամեն, ամեն, ուրեմն քո պատասխանատվության մեջ է, որ դու ինչպես Աստծո հոտի գառնուկ, ինչ անես, այո, ծնես նոր գառնուկներ, այդ գառնուկները դա փրկված մարդիկ են, որ առաջ մեղավոր են փրկվել են, հիմա այդ նպատակի համար ծառայում են տնային խմբակները։ Ինչ է իրանից ներկայացնում խմբակ, տնային խմբակ, դա եկեղեցու ծառայության մի մասնիկն է։ Դուք բոլորդ գիտեք, որ թռչունը ունի երկու թև, ճիշտ է, այս մեր կիրակնորյա ծառայությունները, դա թռչունի մի թևն է։ Եթե մարդիկ անդադ գան կիրակի օրը, բայց տնային խմբակ չմասնակցեն, դուք պատկերացրեք, այդ թռչունը հեռու չի կարող հասնել։ Կամ եթե մարդիկ միայն տնային խմբակն են այցելում ու եկեղեցի չեն այցելում, ինչ որ մի բան ճիշտ չի, բայց պատկերացրեք այդ թռչունի վիճակը, որ երկու թևն էլ զորավոր են եւ գործում են, նա կհասնի ամենտեղ, որտեղ որ պետք է, ամեն, ուզում ես հեռուն հասնել, եղիր եկեղեցու մասնիկ ու եղիր տնային խմբակի մասնիկ, դա շատ կարևոր է, շատ։ Որոշ մարդիկ մտածում են, ես այնքան զբաղված եմ, որ հազիվ հասցնում եմ գալ եկեղեցի։ Ասեմ ձեզ, որ մենք 5-7 օրը ժամը 2-ին, չէ, ունենք օնլայն տնային խմբակ էլ, ով որ այսպես էլ ոչ մի հնարավորություն չկա, որ այցելի, դուք կարող եք հովիվ Լուսինեին մոտենալ ու ասել, որ ուզում եք օնլայն խմբակին միանալ, բայց մի ուրախացեք շատ, որովհետև օնլայն խմբակը շատ է տարբերվում կենթանի խմբակից։ Մի բանա, որ դու ծառայությունը նայում ես հեռուստացույցով, այդ պահին ինչ ես անում, կոֆե ես լսնում, խմում, այդ պահին գնում ես լվացքի մեքենան ես միացնում, այդ պահին երեխայի հետ ես խոսում, այդ պահին մի բան ես անում, մի բան ասեմ, կարող է դուք շատ ծիծաղեք, այդ կովիդի ժամանակ, ուրեմն երբ Երևանի եկեղեցին էլ օնլայն կիրակնորյա ծառայություններ անցկացնում,
Ու ես ասցելավ հիմա մինչև դստեմ դնեմ լսեմ մի փոքր նախաճաշ պատրաստեմ, ձվածեղ պատրաստեմ ու մեկ էլ հոյու Վարդուրը ասում է դու հիմա պատրաստում ես ձվածեղ, այդ պահին ես քարացա, ասեց նրա փոխարեն, որ նստես ու խոսքը լսես, ես դեռ հոյու Վարդուրին չեմ վկայել այդ բանը, բայց ես քարացա, ասեցի Աստված ամեն բան տեսնում է, գիտես Աստված ամեն բան տեսնում է, բայց ասեմ ձեզ, օնլայն ծառայությունը, այսօր մենք շատերս գցում ենք օնլայն ծառայության վրա, շատ մի ուրախացեք, դուք շատ բան կորցնում եք այդ օնլայն ծառայություններից, երբ դու օնլայնը նայում ես Ամերիկայից հասկանալի է, բայց երբ, այսպես ասած, հենց քո քաղաքում, քո տան կողքին, կա եկեղեցի, կա տնային խմբակ ու դու բաց ես թողնում, դա արդեն բաց թողում է քո կյանքի համար, ամեն, հիմա սիրելիներս, որն է տնային խմբակի նպատակները, այստեղ դուք տեսնում եք, մենք իրար հետ չենք կարողանում շփվել, այստեղ մենակ մեկն է ծառայում, երկուսն են ծառայում խոսքով, ճիշտ է, բայց տնային խմբակում բոլորը խոսում են, այն էլ այնպես է խոսում, որ երկու ժամը չի երիկում, այնքան ակտիվ են խոսում, այնքան ակտիվ կիսվում են, գիտեք, և ինչ են անում տնային խմբակի ժողովուրդը, իրանք իրանց աստվածաշնչերով, տետրերով գալիս են, իրանց հայտնություններով, իրանց երազներով, իրանց վկայություններով, դա զորավոր է, երկու ժամը ասեմ ձեզ չի հերիքում, երբեմն երեք ժամել ենք մենք նստում, ինչու, որովհետև տնային խմբակը փոքր ֆորմատով եկեղեցի է, որտեղ մենք խոսում ենք Քրիստոսի մասին, որտեղ մենք հավաքվում ենք Քրիստոսի շուրջը, ու ես ուզում եմ ասել սիրելիներս, Հիսուսը սիրում է այցելել տները, բացեք ձեր տները Հիսուսի համար, բացեք ձեր տները տնային խմբակների համար, ամենը մի քիչ շատ թույլ էր, թե առավոտը լավ չեք նախաճաշել, գիտես, երբ քո տունը դու բացում ես Աստծո համար, Հիսուսի այցելության համար, քո տունը օրհնվում է, ասեմ քեզ, ես իմ տունը միշտ բացում եմ Աստծո ընտանիքի համար, Աստծո օրհնությամբ անցած տարի նորոգում արեցի իմ տանը, դա Աստծո օրհնությունն է, ու շարունակում եմ բացել, մնացած բաներն էլ եմ պետք, որ Աստված օրհնի, մեր տանը հիասքանչ մթնոլորտ է, որովհետև թույլ եմ տալիս, որ Հիսուսը գա այդտեղ, ու մենք խոսում ենք իրար հետ միասին, ամեն, ու մասին ենք խոսում Հիսուսի մասին, մենք ինչ ենք անում, մենք փոխհարաբերություններ ենք կառուցում իրար հետ, ամեն, օրինակ առաջ ես մարդկանց այդքան մոտիկից չէի ճանաչում, ինչպես հիմա, էլի ճանաչում է, բայց հիմա, որ տնային խմբակներ եմ այցելում, ավելի մոտիկից եմ ճանաչում, ու ասեմ ձեզ, տնային խմբակը դա մի տեղ է, որտեղ Աստված այցելում է, որտեղ քո պարգևները հոգևոր, ինչ են անում, բացահայտվում են, դրսևորվում են, որտեղ դու սովորում ես Աստծո խոսքը, որտեղ դու սովորում ես աղոթել, որտեղ դու սովորում ես սիրել և ներել, կարող է քո տնային խմբակը մեկը գալիս է, որ մյուսի հետ չունի, բայց գալիս է, ստիպված պիտի ների, պիտի սիրի, պիտի ընդունի, ամեն, կարող է ինչ-որ մեկը քո դուրը չգալիս, դու էլ տնային խմբակի ավակ ես, դու պետք է կարողանաս սիրել, ընդունել ինչպես Հիսուսը, ամեն, այսօր Աստված ուզում է, որ մեր քաղաքով մեկ ամեն տարածքում կհամարձակվեմ ասեմ, ամեն շենքում, բարձրահարկ շենքում տնային խմբակ լինի, ամեն, որովհետև այն մարդը, ով որ ապրում է միկրոյում, իրան պետք չէ օրինակ գնալ կոճոր տնային խմբակի, տնային խմբակները կառուցվում են հենց տեղական տեղերում, մի քանի երկու հոգի լինի, կարելի է սկսել տնային խմբակ, կարելի, ու դա հավես ժամանակը, որ մենք անցկացնում ենք իրար հետ, ու այսօր ես ուզում եմ հորդորել ամեն մեկին, ով որ տնային խմբակին դեռ չի մասնակցում, այսօր հավատա, որ Աստված է խոսում քեզ հետ, որ դու պետք է իմանաս քո տարածքում կա տնային խմբակ, որ դու այնտեղ մասնակցեք, մենք ունենք մասնագիտացված տնային խմբակներ, ունենք մանկական մանուկների համար, ունենք պատանիների համար, ունենք երիտասարդների համար, ունենք զույգերի համար, ամուսնացած մարդկանց համար, ունենք տղամարդկանց համար և ունենք կանանց համար, տեսնում եք ինչ հետաքրքիր է,
Դուք շատ լուր եք, որովհետև դուք մտածում եք, որ ես շատ բան բաց եմ թողել, որ չեմ գնացել տնային խմբակ։ Հիմա կարող է դուք մտածեք, ինձ դժվար է իմ տնից գնալ ինչ-որ ուրիշ տեղ, բացիր քո տունը տնային խմբակի համար։ Բացիր քո տունը։ Դու կարող ես ասել, հա ես իմ տունը բացեմ, բայց խնդրում եմ մի հատ ավակ ուղարկեք իմ տանը, իմ տունը։ Ես առաջարկ ունեմ, հենց դու դարեր քո տան տնային խմբակի ավակը։ Երևի մտածում եք, ես ինչ առաջարկներ են։ Ուզում ես աճել, ուզում ես սուրբ օգու պարգևները դրսևորվեն քո կյանքում, ուզում ես հրաշքներ լինեն քո կյանքում, քո տանը, քո ընտանիքում, ուզում եք հրավիրեք Հիսուսին ձեր տունը, որտև տնային խմբակը նշանակում է հրավիրել Հիսուսին քո տունը, և Հիսուսին շատ լավ դիմավորել, ուրախ սրտով, պատրաստ սրտով, ամեն, որտև դա շատ կարևոր է, սիրելիներս, ինչքանով ընտանիքը իրար հետ ունի լավ փոխհարաբերություն, այնքանով նա ուժեղ է։ Այն ընտանիքը, որտեղ չկա միաբան, աղոտք, որտեղ իրար հետ միասին չեն ճաշում, որտեղ իրար հետ միասին գործերի մասին չեն խորհում, գիտեք, դա այդ ընտանիքը կարիք ունի զորացմանը, ամեն կարիք ունի զորացմանը, ու այդ ամենում օգնում է Աստված իր տնային խմբակների միջոցով, ամեն, հիմա եկեք կարդանք այստեղը, ապսոս մենք ժամանակ չունենք, որ տնային խմբակի անդամների վկայությունները մենք լսենք, հավատում եմ, էդ էլ մի հնարավորություն մենք ունենանք, բայց շատ անգամից մարդիկ ասում են, այն շաբաթը, որ տնային խմբակ չենք անում, ես գում եմ ինձ վրա նենց անդրադառնում բացասական, ես ոնց որ ինչ-որ մի բան կորցնեմ, երբ ես բացակայում եմ եկեղեցի, ոնց որ ինչ-որ մի բան կորցնեմ, ասեմ ձեզ, թույլ մի տվեք, որ լինեք խապված, որ եթե դու եկեղեցի չես այցելում, էլի քո հավատքը նույն վիճակում է, եթե դու տնային խմբակ չես այցելում, ամեն ինչը լավ է, որոշ մարդիկ այսպես են ասում, դե ես սիրում եմ Աստծուն, սիրում եմ, իմ Հիսուսը ինձ հետ է, հալելույա, գիտես, սիրելիս, Հիսուսը էլի քեզ հետ է, բայց դու մի բան պետք է իմանաս, քո կյանքդ պիտի գնա առաջ, դու պիտի զարգանաս Հիսուսին սիրելու մեջ, ու մենք առաջի պատվիրանը սիրում ես Աստծուն ու դրանից բխում է պատասխանատվությունը, որ սիրես քո բարեկամին ու քո քրոջը և քո եղբորը, ամեն, սիրելիներս, գիտեք, դու գիտեք, որ մենք եղբայրներ ենք և քույրեր ենք, գիտեք, ինչ անենք, որ մեր ազգանունը տարբեր են, բայց մենք ծնված ենք մեկ հորից, մենք մկրտված ենք մի հոգու մեջ, մենք լցված ենք մեկ հոգով, ու մենք դրված ենք մի մարմնի մեջ, ու մենք բոլորս կոչվում ենք աստովորդիներ, տեսեք ինչքան ընդհանուր բաներ, մենք բոլորս մեկը մյուսի քույրը և եղբայրն ենք, և Աստո կամքը չէ, որ մենք այսպես, ոնց որ թատրոն գալիս են մարդիկ իրանց համարները նայում են, նստում, նայում թատրոնը և գնում, ու ոչ աչ կողմից նստած մարդու հետ են շփվում, ոչ ձախ կողմից, հետո ինձ ասում են, որ ինձ այնքան խորթ եմ զգում, որ գալիս եմ, ոչ մեկին չեմ ճանաչում, ծանոթացիր, չես ճանաչում, ծանոթացիր, ամեն, նենց լավ կլինի, որ շարքերում ոչ թե մի հոգի նստած լինի, ամի շարք այսպես, մի ընտանիք, ամեն, որովհետև դու այդ պատասխանատվությունը ունես, սիրելիներս, ուզում եմ, որ դուք ժպտակ, ամեն, մենք չենք գալիս մեկուսացված, այս ստեղ մեկուսարան չէ, սա ընտանիքը, ու դու որ գալիս ես, մոտիցիր նրան, ում չես ճանաչում, ասա բարև, ես տեսնում եմ, դու ինչ չես ճանաչում, ես էլ քեզ, իմ անունը սա է, քո անունը ինչ է, որտեղ ես ապրում, գիտես, ինչ լավ է, որ Հիսուսը մեզ փրկել է, ամեն, մենք պետք է մեր մեկուսացումից դուրս գանք, շփվենք իրար հետ, որ երբ մենք հանդիպում ենք իրար քաղաքի ինչ-որ տեղերում, մենք տեսք չընդունենք, որ մեկը մյուսին չենք ճանաչում, բա որ ասի, որ տեղից ես ճանաչում, պիտի ասես եկեղեցուց, բա չես ուզում, որ օրինակ ինչ-որ մեկը իմանա, որ դու հավատացյալ ես, ուրեմն պրոբլեմ կա, ամեն, հակառակը լավ է, խանութում, մենք որ իրար ճանաչում ենք, նենց ենք ուրախանում, մարդիկ ասում են, որ տեղից եք ճանաչում, ասենք եկեղեցուց ենք մենք, հալելույա,
Թող Աստծո ժողովուրդը լցնի այս երկիրը։ Թող Աստծո որդիները լցնեն այս քաղաքը։ Ամեն, նենց հաճելի է, որ դուրս ես գալիս միտեղ գնալու, տեսնում ես, «Էս էլ է մերոնք, էս էլ մեր ընտանիքիցը, էս էլ Աստծո ընտանիքիցը, էս էլ Աստծո արքայությունից է»։ Օ, մերոնք լցնում են քաղաքը։ Ամեն, ինչքան արթարները շատանան քաղաքում, այնքան ամբարտավանները կպակասեն։ Ինչքան արթարները բարձրանան, այնքան ուրախության ձայն կլինի։ Այնքան աներավությունը կկոտրվի, ժողովուրդ ջան, սա ճանապարհն է, ինչպես փոխվում է մթնոլորտը քաղաքի ու երկրի մեջ։ Ամեն, դու ոչ թե այդ մկան ձակի պես պետք է ապրես, այլ առյուծի պես, որովհետև Աստված այդ հոգին դրել է մեր մեջ։ Ամեն, մեզ պետք չէ վախենալ, երբ ինչ որ մի կատու այնտեղ դուրս է գալիս։ Մեզ պետք չէ ոչ մի թշնամիներից վախենալ, որովհետև մեր մեջ ավելի մեծն է բնակվում։ Ամեն, ով Աստված հաղթական հոգին ա դրել մեր մեջ, ով Աստված ուզում է, որ մենք մեկը մյուսի հետ ծանոթ լինենք, որ մենք մեկը մյուսին ճանաչենք, ամեն, ու խնդրում եմ, թող ոչ մեկը ձեզանից չմտածի, որ օ, ինձ ոչ մեկը չի ճանաչում, չի սիրում։ Գնա, ճանաչեցրու քեզ, գնա, սիրիր։ Ամեն, մենք պետք է Հիսուսի նման լինենք, սիրելիներս։ Դրա համար մինչև որ մենք այստեղից գնանք, մենք կկանգնենք ու կտեսնենք, որ ով որում չի ճանաչում, անպայման ծանոթանաք եւ հետո գնաք։ Ամեն, մեկը մյուսին լավ խոսքեր ասեք, մեկը մյուսին ժպտակ, որովհետեւ դա շատ կարեւոր է։ Սիրելիներս, տունը, ընտանիքը, նրանովը ուժեղ, որ այնտեղ կա ընկերություն, որ ընկերություն կա այնտեղ, հարաբերություն կա, մեկը մյուսին սիրում է, մեկը մյուսին հարգում է, մեկը մյուսի համար թիկուն կա, մեկը մյուսին օգնություն է հասնում, ամեն, մեկը մյուսի կարիքի մասին տեղյակ է, ամեն, մեկ-մեկ ոմանք ասում են, ես ես նեղության մեջ էի, բայց դուք չգիտեիք, դուք չեք եկել ինձ օգնելու։ Սիրելիներս, մենք աստվածներ չենք, որ մենք ամեն բան իմանանք, բայց երբ ես եկեղեցու անդամ եմ, մի անգամ, որ ես պրոբլեմ ունեի, ասեցի, եթե ես հիմա իմ քրոջը չզանգեմ, որ գա ինձ օգնելու, դա մեղք կլինի իմ կյանքի վրա։ Ու ես զանգեցի Մարգոյին, ինքը թռավ եկավ եւ ինձ օգնեց։ Ու լավա, որ մենք ունենք քույրեր ու եղբայրներ։ Ես գիտեմ, որ եթե ինձ մի բան պետք է նորոգման ժամանակ, ինձ իմ եղբայրները քույրերն են օգնում։ Ես մենակ չէի համարցակվի այդ գործը բռնել, բայց ես գիտեմ, ես ընտանիքի անդամ եմ, ես պատկանելություն ունեմ, ու ես պատրաստ եմ միշտ հասնել նրան, ով որ կարիքի մեջ է, ամեն, ինչքանով դու քեզ զգում ես, որ դու այս ընտանիքի անդամ ես, ինչքանով դու սիրում ես այս ընտանիքը, ինչքանով դու հիանում ես այս ընտանիքի զարգացման համար, և ինչքանով պատրաստ ես ներդրում անել, ամեն, այսօր շեշտը Աստված հենց այդ բադի վրա է դրել, ամեն, ասեմ ձեզ, ես սիրում եմ Աստծո եկեղեցին, Աստծո եկեղեցին մենք ենք, ու եթե դու սիրում ես Աստծուն, դու չես կարող չսիրել ինչ-որ մեկին, եթե դու ինչ-որ մեկին չես սիրում, դու պրոբլեմ ունես Աստծո հետ, լսում եք, եթե դու մեկին չես սիրում, քո ներսում չես կարող ներել, եթե մեկին չես կարող ժպտալ ու բարևտալ, դու պրոբլեմ ունես ոչ թե այդ մարդու հետ, դու պրոբլեմ ունես Աստծո հետ։ Ամեն, որտեվ Աստծո սերը քո մեջ դեռ չի կատարվել։ Ուրեմն, տնային խմբակները, այդ տնային փոքրիկ եկեղեցիները օգնում են, որ մենք փոխհարաբերություն կառուցենք, քրիստոնյական բնավորություն, ամեն, մենք մեկը մյուսին օգնում ենք, մենք մեկը մյուսի ընտանիքի անդամների համար բարի խոսում ենք, ու մենք դրանով մեզ մենակ չենք զգում, եթե մի բան պետք է, մեր քույրերը, եղբայրները կլինեն քո կողքին, քեզ պետք է մենակ ձայն տալ, ամեն, ոչ թե ասել, Տեր իմ Աստված, եթե այդ մեկը հոգու ձայնը լսում է, թող ինքը այս բանը անի, լսում է։ Ես մի անգամ, մեկը ինձ մոտ հյուր էր գալիս, ես էլ շատ պաղպաղակ էի ուզում, ու ինձ անհարմար էր այդ մեկին ասել, գիտես պաղպաղակ արի, արի, ու ես ասեցի, Տեր իմ Աստված, եթե այդ մեկը լսում է քո ձայնը, թող պաղպաղակով գա։ Երբ ես դուրը բացեցի, տեսա պաղպաղակը, իր հետ միասին, բայց դա չի գործում, ասեմ ձեզ, որովհետև փոխհարաբերությունը դա այն է, որ դու պիտի բացվես, որ մեկը քեզ բացվի։ Հաճախակի մենք չենք ուզում բացվել, որովհետև մենք չենք վստահում դիմացինին, բայց մենք պետք է, ես չեմ ասում, որ դու ամեն մեկին բացես քո սիրտը,
բայց դու բաց լինես շփման համար, դու բաց լինես բարև տալու համար, դու բաց լինես հետաքրքրության համար, ոնց ես, ինչպես ես, ամեն սիրելիներս, ու որ փոխարենն էլ հարցնես, ես ես վերջերս, որ մի բժշկի մոտ եմ գնացել, որոշ խորհուրդների իմանալու, այնքան անսովոր էր, որ հաջողի փոխարեն ասում է առողջ եղեք, ես էլ փոխարենը ասեցի, դուք էլ առողջ եղեք, որտեղ մենք քրիստոնյաներս, մենք սովոր ենք, որ միշտ լավ բան ենք անում, ասում, ասում է առողջ եղեք, ասա դուք էլ առողջ եղեք, դուք էլ չհիվանդանաք, ամեն սիրելիներս, դու ունես Քրիստոսի հոգին քո մեջ, որը սիրում է Աստուն ու սիրում է մարդկանց, ու մեզ սովորեցնում է սիրել, ամեն, եթե դու մենակ տանը լինես, քեզ դժվար կլինի վարժվել սիրո մեջ, ամեն, բայց այս ընտանիքի մեջ, Աստուն ընտանիքի մեջ, քո բնավորությունը հղկվում է, քո բնավորությունը դառնում է կատարյալ, դու շատ բան սովորում ես, քո պարգևները բացահայտվում են, ամեն, եւ հետո դու շատ ծանոթություն ես ձեռք բերում, ամեն, ուզում ես ծանոթներ ունենալ, եղիր Աստծո մեծ ընտանիքի անդամ, ամեն, հալելույա, ես էլի ուզում ասեի, չգիտեմ, հասնում եմ թե չէ, բայց այնքան հիասքանչ է, որ իմ բարեկամներիս հետ մի անգամ գնացի ճանապարհելու իրանց այրապորտ, մեր եկեղեցու անդամներից մեկն էր աշխատում, մոտեցավ օգնեց, մի անգամ ես էի տեղ գնում, իմ բագաժը մի քիչ շատ էր, ու ես ասեցի Տեր իմ Աստված, մի բան արա, ու երբ ես եկա գրանցվելու, այդ եղբայրը ասեց, բարև ձեզ, օգնեմ ձեզ, ասա այո, օգնության կարիք ունեմ, ինքը թույլ տվեց, որ մի երկու երեք կիլոն մի քիչ ավելի շատ կարողանամ ես իմ բագաժը տանել, մի ուրիշ տեղ գնացի ռեստորան իմ բարեկամների հետ, մինչև ես գնացի, որ ես վճարեմ, այդ եղբայրը, որ մեզ տեսել, ասեցին, արդեն վճարված է, դուք պատկերացնում եք, իմ աշխարհիկ բարեկամները զարմացած են, ասեցին, որտեղ գնում են, քեզ ճանաչում են, գիտեք, դա ինձանից չէ, դա նրանից է, ամեն, ինչու, որովհետև ես իր ընտանիքի անդամ եմ, առաջ անգամ, որ գնացինք Շվեդիա, մի քուրիկի տանն ենք մնում, պստիկ սենյակ էր, ես և Սուսանա քուրիկը, ու այդ քուրիկն էլ այնքան նեղ էր, հաջորդ տարի, որ գնացինք, այդ քուրիկը նորից հրավիրեց, երեք սենյակով նոցն ավարձել, ասելա, ես ասել եմ Տեր իմ Աստված, Ռիտան գալիսա, ուզում եմ, որ երբ գա առանձին սենյակ ունեն, ասեցի քո շվեդական տունը կլինի, ասեցի իմ դուրը շատ է գալիս, համաձայն եմ, ինչ լավ է Շվեդիայում տուն ունենալ, ինչ լավ է Չուկոտկայում տուն ունենալ, եթե քո եղբայրները քույրերը ընդեղ են, չգիտեմ աշխարհի որ ծայրը դու գնաս, այնտեղ դու տուն ունես, որտեվ Հիսուս ասել է, ով որ թողնի հին բաները, հին կապվածությունները, կախվածությունները, ինքը 100 անգամ տուն տեղ կունենա, քույրեր, եղբայրներ կունենա, դա պարգևա, ուզում ես ծառայի Աստծո ընտանիքի մեջ, ավելացրու քո արագությունը, ավելացրու քո ջանքը, ու ես շատ եմ խնդրում, հովև կարենց մենք կարող ենք շատ բան սովորել, խոսքը լսում է ու գնում է մի քանի հոգուն պատմում, որ իրա մեջ լավ տպավորվի, ուրիշներն էլ օրհնվեն, շատ լավ բան է, Փառք Աստծուն այդ սովորության համար, այսօր ինչ խոսք դուք կտանեք ուրիշներին փոխանցելու, թե մի տարբերակ կա, կամ զինվես ճիշտ որոշումով ու ասես, ես այսօրվանից փոխում եմ իմ կյանքի ոճը, ես Աստծո ընտանիքի մեջ տնկվում եմ ու արագությունով գնում եմ, ու իմ Աստծո գործը ավելի առաջ եմ անում, նրա կարիքները կատարում եմ, կամ կգնաս տուն, էլի նույն ճահիճը, նույն հոգսերը, նույն պրոբլեմները, նույն պարտքերը, դու ես որոշում, ամեն, բայց իմ սիրելի բարեկամ, տնային խմբակը հոգևոր աճի համար, հոգևոր հասունության համար ու Քրիստոսին ճանաչելու համար մեծ նշանակություն ունի, այսօր ես գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր տնային խմբակներից դուրս են, ու այսօր մենք ձեզ ուղղակի հորդորում ենք, որ դուք ձեզ համար տնային խմբակ գտնեք, եթե որտեղ որ դու ապրում ես, եթե քո շուրջը, քո շենքում չկա տնային խմբակ, ուրեմն քո տունը կլինի նոր տնային խմբակի սկիզբը, մենակ մի ամեն եմ լսում, գիտեք ինչու է դժվար ասել ամեն, որովհետև մտածում ես,
բա ես այնքան գործ ունեմ, բա ես բամուսինս կարող է թույլ չտա, բա երեխաներս կարող է խանգարեն, դու որոշում ընդունի, որ դու կլինես տնային խմբակի մասնիկ, կամ քո տանը կլինի տնային խմբակ, մնացած հարցերը Աստված կլուծի, ու ես մի բան գիտեմ, որ երբ դու անում ես Աստծո գործը, դու երբեք չես փոշմանի։ Ամեն սիրելիներս, Աստված ոչ մեկին չի մեղադրում, չի դատապարտում, Աստված սիրում է, Աստված քո կողքից է, քո կողմից է, նա ուզում է քեզ օգնել, որ դու ավելի զորանաս, ամեն։ Գիտեք, երբեմն լինում է, որ ես ոնց որ անկեղծ եմ ասում, ասում եմ, ոնց որ չեմ ուզում գնամ տնային խմբակ, հետո ուզում եմ մի քիչ հանգստանալ, բայց ես ինձ համար որոշել եմ մի սկզբունք, ես երբեք Աստծո գործին չեմ ասում ոչ, անկախ նրանից ոնց եմ ես ինձ զգում, ես գնում եմ ու ես օրհնվում եմ, ու հավատում եմ բոլորն էլ օրհնվում են, ամեն։ Մենք այնքան վկայություններ ունենք, որ ձեզ կարող ենք ասել, ամեն, որ տնային խմբակը հավատքը կենթանացնում է, հավատքը զորացնում է, ամեն։ Այդպես որ ուզում եմ, որ մենք հիմա ուղղակի իրար հետ միասին համաձայնվենք, աղոթենք, որ դու տնային խմբակ ունենաս, որ դու խմբակը սկսես, ամեն։ Մի մտածի շատ բան գիտես կամ չգիտես, ընթացքում կսովորես։ Եթե դու սիրում ես Աստծուն, սիրում ես մարդկանց, ուրեմն դու տնային խմբակը կարող ես վարել։ Ամեն, եկեք բարձրանանք, բարձրանանք մեր ոտքերին։ Հալելույա, ո Տեր իմ Աստված, հալելույա, փառք Աստծուն, փառք Աստծուն։ Այստեղ կան մարդիկ, ովքեր վարձով են ապրում, կան մարդիկ, որ վարձով են ապրում, մեկ, այնտեղ, այստեղ, մենք դրա համար էլ կաղոթենք, որ դուք ձեր տները ունենաք, բայց կարևոր նպատակի համար, որ ձեր տներում ով գա հյուր, ով բնակվի ձեր տներում, Հիսուսը, ամեն։ Եկեք սիրելիներս աղոթենք, հալելույա, հալելույա, հար երկնե, մենք շնորհակալ ենք քեզանից Տեր, որ դու ես մեզ առաջինը ընտրել, ու մենք քեզ փառք ենք տալիս դրա համար, մենք շնորհակալ ենք Տեր, որ իրականում այնինչ, որ մենք կանք, քո շնորհքով կանք, ինչ որ կարողանում ենք, քո շնորհքով են կարողանում, փառք լինի քեզ, ու մենք աղոթում ենք Տեր, մեր հիասքանչ մարդկանց համար, ամեն մեկի տան համար, ամեն մեկի ընտանիքի համար, որ քո հոգին դիպչի, որ քո հոգին այցելի ամեն մեկի տունը Տեր, որ արթնություն գա, նորոգում գա, ուրախություն գա Տեր, որ հոգևոր աչքերը բացվեն, ու մենք սկսենք նոր բաներ տեսնել Տեր, և ամեն հոգնածությունը Տեր, և ամեն ձանձրությունը, որը թշնամին բերում է կամ մարմինն է թելադրում, Հիսուս Քրիստոսի անունով մենք մերժում ենք այդ ամենը, մենք դրան հակառակ ենք կանգնում, մենք օրհնում ենք քեզ Տեր, և մենք խնդրում ենք, որ դու օրհնես ամեն մեկի ընտանիքը, և մենք այսօր աղոթում ենք Տեր, որ ամեն մի բնակելի շենքում Տեր տնային խմբակ բարձրանա, ամեն մի բնակելի շենքում տնային խմբակ, մեր քաղաքի շրջաններում, մեր քաղաքի ամեն մի շրջանում տնային խմբակները կրկնապատկվեն Հիսուս Քրիստոսի անունով Տեր, մենք նաև աղոթում ենք մշակների համար Տեր, երիտասարդների համար, պատանիների համար, տղամարդկանց, կանանց համար, Տեր իմ Աստված, դու ասում ես, որ քեզ հետ ամեն բան հնարավոր է, Հիսուս Քրիստոսի անունով դիպչիր մեր բոլորի սրտերին, դիպչիր Տեր իմ Աստված, թող սերը նորոգվի, թող սերը նորոգվի քո հանդեպ, թող սերը նորոգվի մարդկանց հանդեպ, Տեր իմ Աստված, մենք խնդրում ենք քեզանից, որ բորբոքես մեր սրտերը, որ մենք ցերեկ և գիշեր պատրաստ լինենք քո փառքի մասին վկայել Տեր, քո հրաշքների մասին վկայել իմ Աստված, որ քաղաքի մթնոլորտը փոխվի, որ երկիրը փոխվի Տեր, որ Քրիստոսը թակավորի մեր երկրում իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով շնորհակալ ենք, շնորհակալ ենք, փառք ենք տալիս Տեր մեր քաղաքի, մեր երկրի ամեն մի տնային խմբակի համար, ամեն մի եկեղեցու համար, մենք փառք ենք տալիս քո զորության համար, որը բավական է Տեր, բավական է կոտրել սատանայի լուծը մեր երկրի վրայից, մենք քեզ փառք ենք տալիս քո հաղթական զորության համար, որը ներգործում է հավատացողների մեջ, փառք լինի քեզ, օրհնություն և մեծ արանք, հալելույա,
Հալելույա, փառք լինի քեզ, հալելույա, հալելույա, փառք լինի քեզ, փառք լինի քեզ. Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ, առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։